իմ եւ արդի ծնողներն էլ տիրոջ մեջ են, տիրոջ մեջ էին, միչեւ իմ պահով կասեմ, իմ մասով կասեմ, միչեւ իմ ծնվելը, իսկ արդի ծնողները ծնվելուց հետո, փառք ասում, որ իսկապես ընտանիք հանդերձ ամբողջ ընտանիքով պաշտում ենք տիրոջը. Ընտանիքով տիրոջը պաշտող, կարծես այսպես ասեմ, ընտանիք, որ ամբողջովին պաշտում է տիրոջը, գնում է եկեղեցի, կարդում է Աստվածաշունչ, ըստ ինձ երկրի վրա ավելի մեծ գեղեցկություն չկա, քան հենց այդ ընտանիքի պատկերը, իրականությունը, ճշմարտությունը։ Չկա ավելի մեծ հարստություն, քան որ տեսնես, որ քո երեխաները կարդում են Աստվածաշունչ։ Այսօր, երբ որ առավոտյան վեր կացա, դե վերջապես իմ գիրքը, տետրակը, նշումները եւ այլ ընթերցանությունը, Կատրինս հարցնում, ասում է՝ «Պապա, ստես նստելու կարդաս»։ Դերում է, որ ինքն էլ է կարդալու։ Ասում չէ, դու տեղ նստի։ Հա, վերջ ինքը նստում է, կարդում է, գրում է։ Գնում եմ կողքի սենյակ, այնտեղ նոդիկն է կարդում, մտնում եմ կողքի սենյակ, մագան աղոթում, այ մարդ ասում է՝ «Էդ էլ մի բան չի, որ սա հավատացյալ է»։ Միտեղ չկա, մտնես մի հատ, վերջը, ուզում ես փոխվես կամ ուզում ես նստես։ Ահա, բոլորը այսպես ծառայության մեջ են։ Մեր սենյակները միշտ գրավում է ու մեկ-մեկ նոդիկին ասում ենք դուրս գնա։ Էլի դուրսը։ Հիշում եմ, զմրանը կուրտկեն հագնում էր նոդիկը, դրսում սրսրթալով աղոթում էր, ասենք դա կատակ արի էլի որ դուրս գնա, տակվեր, ասում ենք այ տղա ջան, արի ներս, զուգարանը ազատ է, գնա ընդ։ Հա։ Այո, այդպես ենք անում, չգիտեմ, եթե մի բառ չափազանցնում եմ, ընտանիքս էստեղ է։ Ու հիմա ամենքը դա իրենց աղոթքի գրուպաներն ունեն, Կատրինն էլի աղոթքի գրուպայի մեջ է կամ գրուպա այսպես բացել են։ Ասում է՝ «Պապա, մեր աղոթքի գրուպան քիչ է»։ Ասում է՝ «Ես եմ Էմիլինա, մեկ էլ մի հոգու էլ անում տվեց Էվանը»։ Ասում է՝ «Քիչ են աղոթում»։ Հա, մեծ լսում ես, ասում ես՝ «Միթե սա երանություն չի, միթե սա օրհնություն չի, որ երեխատ Հիսուսին է ճանաչում»։ Ու այդ երեխատ միշտ ասով վախ կունենա։ Այդ երեխատ երբեք չի ընդունի պիղծ առաջարկները, չար ինտերակցիոնը, այդ երեխատ միշտ իր հավասարակշռությունը, իր ընթացքը չի կորցնի։ Ընդհակառակը խավարի գործերը կհանդիմանի, լույսի գործերի մասին կվկայի։ Մենք ապահովագրված ենք Հիսուս Քրիստոսով։ Մեր երեխաները ապահովագրված են, եթե Հիսուսին ունեն, Հիսուսին ճանաչում են։ Դու չես կարող քո երեխայի ընթացքը, քո երեխայի կյանքը շտկել, ուղղել ու դասավորել։ Դա միայն կանի Աստված։ Իսկ Աստված կանի լավագույնը, որտեղ Աստված թոռներ չունի։ Քո երեխեն Աստծո երեխու երեխեն չի, քո երեխեն Աստծո երեխեն է։ Աստված ունի միայն զավակներ։ Աստված ունի միայն իսկապես զավակներ, ժառանգներ, Քրիստոսն ունի ժառանգակիցներ իր հետ հավասարազոր, որտեղ Հիսուսը կամեցավ քեզ այդ բաժնեկից լինել այն ամենը, ինչ որ ինքը ունի։ Իսկ ինչ որ ինքը ուներ, նա արդեն դրել է զոհասեղանին, եւ դրանից հետո էլ այլևս խոստացավ թագավորություն։ Ասաց՝ «Հայրս ինձ խոստացավ թագավորություն, ես ձեզ հետ եմ ուխտանում թագավորության»։ Եթե հաղթեք մեղքին, եթե հաղթեք ցանկություններին, զսպեք ձեզ, պահեք ձեզ այս խավար ու կեղտոտ աշխարի մեջ, որ ամեն օր ավելի ապականվում է, ամեն օր իր դեմքը ավելի բացում է, ամեն օր մի նոր գունեղություն է գալի, մի նոր արունահեղություն, մի նոր պատերազմ, մի նոր սուկ, մի նոր ցավ, Սատանան չի հանգստանում։ Որտեւ Տիրոջ խոսքը այդպես էլ ասում է, ասում է՝ «Նա վայր է գցվել եւ գազազած է, որովհետեւ գիտի քիչ ժամանակ ունի»։ Սատանան գիտի, որ քիչ ժամանակ ունի, բայց մենք չգիտենք։ Հակառակորդը դժողքը հասկանում է իրականությունը, բայց Աստծո եկեղեցին երբեմն այնքան հանգիստ է, այնքան զբոսանավերի մեջ է նստում, կարծես հավատքի կյանքը զբոսանք է, հավատքի կյանքը հրատապ մի կյանք է, որ դու այսօր պետք է իսկապես խոսքը տեղ հասցնես, որ դու պետք է այսօր վկայես, որտեղ վաղը ուշ կլինի, վաղը չես հասցնի, վաղը չես կարող այդ մարդուն խոսել, որտեղ էլ կողքը չի նստի, որտեղ չկա։ Իսկ վաղը միգուցե դու չլինես, որտեղ այլևս իսկապես Տերը կունտուն կանչեց, ինձ և քեզ, ինչքան կապրենք, ինչքան կլինենք երկրի վրա, մահից վախենալ պետք չէ, բայց մահին պատրաստ լինելը պետք է։ Անմտություն է վախենալ մահից, որտեղ միևնույն է դա գալու է, և մեծ անմտություն է չպատրաստվել մահին, թույլ տվեք այսպես ասեմ, շատ մեծ մի անմտություն է, որ ասել, որ դե ինչ կա, որ հլը կյանքս առջևն է, գնա գերեզմանոցներ այցելի ու տարեթվերը համատի, շատ ավելի ծերերին կտեսնես, թե երիտասարդներին, այն կյանքերը, որը միջև 30 անգամ կամ 40-ը չվոլորեցին։ Այնպես որ ոչինչ պետք չէ ասել, մի բան ճշմարտություն ու հստակության մեջ, որ այսօր է օրը փրկության, այսօր է օրը ապաշխարության։ Եթե հեռահար օնլայն հարթակում հետևում եք մեզ, ուզում եմ հորդորեմ քեզ, ավելի լավ է ծխախոտը, խմիչքը թողնես կողքի, թմրանյութը, խաղամոլությունը, անարակությունը, գողությունը, հայույանքը, որտև Տերը կգա ու Տերը, երբ որ եկավ, այլևս փրկիչ չի լինելու։
Տերը երբ որ եկավ, այլևս լինելու է բացարձակ ու կատարյալ, արդար ու անաչար դատավոր, բայց այսօր դատաստանի օրը չէ, այսօր փրկության օրն է, այսօր Հիսուսը փրկիչ է, ու նա փնտրում է, ու նա ցանկանում է փրկել, ով կասի ամեն, փառք մեր ամենակարող Տիրոջը, եւ ես խնդրում եմ, որ դուք ուրախալի լինեք, եւ այս ամենի մեջ Տեր օրհնի, կխնդրեմ, որ պատանիներն էլ չգնան, չգան, որտեղ ես ուզում եմ փոխանցել ձեզ շատ կարևոր խոսքեր. Իսկապես օրհնված եմ այցելությունից Ջավախք, Վրաստան. Ես, իմ սիրելի կինը, Վարդը եւ նաեւ մեր հայկ եղբայրը երեքով միասին այցելեցինք Ջավախք, երկու գիշեր ընդեղ մնացինք, երկու գիշեր կամ երեք առավոտ էսպես, եւ երկու օր ծառայեցինք մեր սիրելիներին, բայց գնալուց մեջ Աստուծո խոսք է ուզում, Սուրբ Օգուց ուզում էի ձայն, եւ երբ որ Սուրբ Օգուց շատ է ուզում ձայն, տրտմություն էր գալի իմ մեջ, տրտմություն այնտեղ, ու ես գիտեմ, որ Վանիկ ախպերս էլ ինձ դիտում է, ես իրենց հետ էլ կիսվեցի, դա որ դեռ որքան պետք է իսկապես արթնությանը սպասենք, միգուցե մենք ինչ-որ բան պետք է անենք, միգուցե պետք է դուրս գանք մեր ընթացներից, երբ որ նայում եմ Վանիկ եղբորս ջանքը, եռանդը, նախանձավոր է, Աստուն սիրում է ու կանգնած է Տիրոջ գործի համար, օրհնվում է, բայց ես կուզեմ, որ ոչ թե միայն Վանիկ եղբայրը, այլ շատ եղբայրներ լինեն նաև նախանձավոր, շատ քույրեր լինեն նաև նախանձավոր. Երբ որ գյուղեր այցելում եմ, իմ հարազատներն են, տեսնում եմ անկեղծ այնքան շատ ենք իրար սիրում, գնահատում, մի ընտանիք ենք, մի հոր երեխաներ ենք, չենք կշտանում իրարից, իրար տեսնում ենք, վերջապես այսպես բարևում ենք, գնում ենք ժողովի, իրիկուն իրանք են գալիս ժողովի, բայց մի քանի մարդկանց մոտ կա այդ եռանդը, մեծ մասի մարդկանց մոտ էլ այդ եռանդը չկա. Եվ ես մի բան մտածեցի ու ասի, Տեր, միթե անընդհատ գալն է կարևոր, կամ անընդհատ վազելն ու գնալն է կարևոր, չէ որ մարդ ինքը պետք է քայլ անի դեպի քեզ, չէ որ մարդ ինքն է պետք է ձգտի դեպի Աստված, դեպի Աստծո ներկայությունը, որտեվ այսօր որ կներեք գյուղն ու քաղաքն էլ գնանք, մարդիկ կհավաքվեն, բայց կարևոր այդ մարդիկ կունենան սիրտ զոհաբերելու, իրենց տեղից դուրս գալու, գնալու հանուն տիրոջ խոսքի. Այս շատ կարևոր է. Եթե դու գինես վճարում Աստծո խոսքով լեցվելու, իմացի, Աստծո վարձ կորտնություն պիտի վերցնես. Սա շատ ազնիվ է, սա շատ կարևոր է, եւ ես հոգուս մեջ լացում է եւ աղոթում է, ժողովուրդը կար, վերջապես եկեղեցին լեցուն էր, մարդիկ գալիս են, բայց միևնույն է, հոգուս մեջ բավարարված չէի. Եվ ես ասում եմ, Տեր, սա այնինչ, որ ես ուզում ու սպասում եմ, ես ուզում եմ արթնություն, ես ուզում եմ, Տեր, քո զորությունը, ներկայությունը, խոսքիդ առատությունը, որպիսի այս եկեղեցին գնալով ոչ թե ավելի մեծանա, այլ գնալով ավելի փոքրանա իր պատերով, իր տարածքով, մեզ համար թող փոքր լինի դալիճը եւ ոչ թե ուղղակի նորմալ եւ մեծ, որտեւ այսօր սատանան չի հանգստանում, օր-օրի նա չփրկվածներին ավելացնում է, վերջերս եմ ավելի հասկանում այս ընթացքը, որ սատանան էլ ունի իր իսկապես իր կեղծիկ սուտ ավետարանը, եւ իր ավետարանը ուժեղ քարոզելով շատերին այդ ցանցն է գցում, շատերին ներքաշում է դրա մեջ, եւ իր չփրկվածները ավելի են շատանում, քան Քրիստոսի մեջ փրկվածները. Եվ տեսնում ենք, որ այս երկու իսկապես բևեռները, միգուցե նաեւ ասենք այս երկու ընթացքները կամ ճամբարները, որ այս ամենի մեջ կամ միշտ անդունդ եւ պատերազմ. Երբեք զինադադար կամ հաշտություն չկա հակառակորդի հետ, նրա խորհուրդների ու գործերի հետ, մենք միշտ կանգնած ենք եւ զինվորի պես պետք է լինենք նրա խորհուրդները ջարդելու ու քանդելու եւ աղոթքով կանգնելու հայրենակիցների համար, հարևանի, բարեկամի, անգամայն մարդու համար, որը մունդար է, իր բնավորությունով, իր գծերով եւ այլ, իր համար էլ կանգնենք, Տեր, ինքն էլ մեղք է, կարիք ունի քեզ. Այդ մունդարը զտայրուն Ջավախքի բարապաշարն է եւ Թաթոսս էստեղ է կհաստատի. Չամրոտ, մունդար եւ այլը, չամորը գիտեք չէ, ցեխն է, մենք եկեղեցու տարածքի համար աղոթում ենք, որ այդ փողոցը ասֆալտապատվի, որտեղ այնքան շատ չամուր կար այս անգամ, ես սաղնակ էի քշում, ասես մեքենա որ գնում է, ես ուղի էի գնում, այս մեքենաս կողքեր գնում, ասես գնում է, այտենս ֆռում է եւ այլը, եւ հայկ ախբոր հետ ուրախանում ենք այդ ցեխերը թռնելու, ասես գունդ, ասես երևույթ էր այդպես, հետարքիրը ասում եմ, երբ որ դուրը բացում ես, ուզում ես իջնես, էլի դուրը փակում ես, հիշում եմ մեր շատ սիրելի, մեր Ալիս Քրոչենստան, երբ որ գնացինք ժորը եղբորենց, այդպես հիմա ներս մտանք, դե անձրև եկել է, ամբողջը ցեխը, հիմա մեքենան սենց կողքի քաշեցի, վարդի իջավ, հետո այսպես հետ տվեցի կողքի քաշեցի, իրանք իջան, տեսա որ չէ, ես էլ հետ գնացի, հետևից իջա, մենք չենք ուզում ցեխ օտվել, Աստուն, երբ որ մարդը կանչում է, ասում է, Տեր արի, Տերը գալի ու տեսնում է ցեխոտ է, ասում է, ես չեմ ուզում մտնել այդ ցեխի մեջ, եթե թույլ տաս, համաձայնս այդ ցեխը հանեմ, չէ Տեր, ես ցեխը սիրում եմ, թող ես գորտերը մնան,
Գորտերին եփ հանենք վաղը, մի օր էլ վայլեմ գորտերին, այդպես ասես փարավոնը։ Երբեմն մարդը այն ինչ որ իրեն վնաս է սիրում է, այն ինչ որ իրեն օգուտ է չի սիրում։ Այդպես ենք մենք մարմնի հենց տեսանկյունից էլ, այն ինչ որ սննդարար է, կարևորը չենք սիրում։ Այն ինչ որ վնասակար է, սկսած Coca-Cola-ից, սիրում ենք։ Ասում ենք դե կարևորը այսօր մի քիչ լավը զգանք մեզ, թեկուզ վնասում է, բայց վաղ երբ որ ցավում է, վազում ենք, սկորի, հայ, հու, հերե, հասեք, փրկեք։ Բայց այդ պահին չեն կարողանում զսպել մեզ։ Տերն ասում է, այն ինչ որ քեզ թվում է թե օգուտ, մահ է։ Այն ինչ որ թվում է քեզ ախորժելի, այդպես էլ խաբվեց Եվան։ Այդպես էլ ընկավ Եվան։ Եվան նայեց, ասում է, ծառը նայեց, լավ էր նայելու համար եւ ախորժելի էր ուտելու համար։ Երկու կողմից խաբեց Սատանան։ Առաջինը մարմնի տեսանելի գայթակղությունը եւ սրտի ցանկությունը։ Եթե մարդը տեսավ եւ սրտով ցանկացավ, իմացի դա արդեն մեղքը մարմին պիտի դառնա։ Եվ նա արդեն վերջնական երրորդ բան արելով գործողությանը մեջ մտավ։ Պոկեց պտուղը, կերավ ու արդեն օրենքը խախտված էր։ Խոսքը արդեն խախտված էր։ Էնպես որ ուրشادիր եղի, ինչ ես տեսնում եւ ինչ ես սրտով ցանկանում, որովհետեւ մեղքը չի փոխվի, մարդն է չի փոխվի։ Նույն ճանապարով է մեղքը այսօր գալիս իսկապես մարդու սրտի մեջ։ Իմացիր, ինչ ես ցանկանում։ Նայիր իսկապես քո ընտանիքին եւ ցանկացիր նրանց սիրել, ընդունել, օրտնել, բարձրացնել։ Նայիր քո տիրոջը եւ նրան փափագիր։ Իմացիր, սա քեզ երբեք չի տանի ծուր ճանապարի մեջ, սա քեզ միշտ կպահի ճշմարտությանը մեջ։ Հալելույա։ Եվ դրանից հետո երբ որ վկայությունը շարունակեմ, կարող եք լույսերը վառել դալիճի մութ ընկավ։ Եվ այդ ամենից հետո, երբ որ մենք եկանք Գյումրի, հետաքրքիր սպասում ունեի եւ ջավախքում է, ասում է, վարդ, զգում եմ Սուրբ Օգուց, որ մի տեսակ ծառայությունը լիարժեք ծավալվելու է Գյումրիում։ Ասել եմ վարդ, թե եւ վարդ ասում է, ոնց որ տեղում չլինես, ասում եմ տեղում եմ, բայց հիմա զգում եմ, որ Տերը այնտեղի համար է պատրաստում։ Եվ հետաքրքիր, երբ որ եկանք Գյումրի, առաջին անգամ մեր Գայանքուրիկեն տանը եղանք։ Եվ այդ տանն ենք եւ շուտ էին գնացել, այնտեղ ենք մեր սիրելիների հետ, ծանոթացած ծնողների հետ, քույրիկի հետ։ Քույրիկը ուղի եթերների ժամանակ մկրտվել էր Սուրբ Օգով, լեցվել էր Աստծո զորությունով, շատ հետաքրքիր էր իրենց հանդիպել, եւ ժողովուրդը եկավ այդ տուն։ Բավական մեծ զալ էր, բայց զալու մի քանի շարք աթոռներ էր դրված, շատ մարդիկ էին, մանուկներ էին, մանկական ծառայություն, մեր ծառայողները Երևանից են եկել, այնտեղ ծառայությունը ծավալվեց։ Եվ գիտեք, երբ որ հենց առաջին աղոթքը հրավիրեցի, աղոթք անելու խոսքը սկսել, ես զգացի, որ շատ բան պետք չէ խոսել։ Այդ աղոթքը պայթեցրեց այդ վայրը։ Այնքան զորավոր էր այդ աղոթքը, որ ես էլ չէի զգում, հիմա ես էի աղոթք առաջնորդում, թե մեր նորահոգի քույրը կամ փորձառու քույրը, սենց մի ախառնվել էր։ Դա նման էր մի խունկի, որ իսկապես չես զանազանի այդ խունկի ծուխի մեջ առաջնային երկրորդական, սենց միաբուր էսպես բարձանում էր տիրոջը։ Եվ ըստ այն, որ Տերը հոտոտում էր եւ օրհնում էր այդ վայրը, որտեւ Աստված զոհը հոտոտում է խորհրդանշական իմաստով, եւ հետարքիր է, որ այդ աղոթքը այնքան ուժեղ էր, այնքան զորավոր, որ երբ որ նայում ենք մարդկանց աչքերին, իսկապես մարդիկ եկել էին վերցնելու, եկել էին ստանալու, եկել էին օրհնվելու, եկել էին այցելվելու, եկել էին բժշկվելու։ Եվ ես այս ամենը ասում եմ հենց իրենց առաջ, որտեւ ամեն ինչ պարզ ու ճշմարիտ է։ Եվ գիտեք, այդ վայրը զորություն իջավ։ Այդ երկորվա մեջ ես քարոզել էի շատ, 5 ժողով էինք ունեցել հենց այն ուրբաթ օրը, աղոթքա ժողովը, ուղի եթերը, ժողովները, տարասները, գնալը, գալը, բայց այն ինչ որ Գյումրիում եղավ, այն ինչ որ Գյումրիում կար, դա առանձնահատուկ էր։ Դա առանձնահատուկ էր, գիտեք ինչու, մի բան կառանձնացնեմ, ես նույն Կարենն էի, ես նույն մարդն էի, ես նույն Աստծո ծառան էի, թե ջավախքում, թե Գյումրիում, հիմա էլ թե էստեղ, բայց ես ուզում եմ մի բան ասեմ, դա իրենց փափագից էր։ Դա իրենց նախանձավորությունից էր։ Որքան կարևոր է, թե մարդը ինչպես է գալի տիրոջ տունը։ Երբ որ այս օրերին տեսնում եմ կշտացած աչքեր, քարոզելս չի գալի։ Երբ որ այս օրերում տեսնում եմ իսկապես լիացած սրտեր, որ դե ասենք ինչ պիտի ասես, իմ 15 տարվա հովիվն ես, ինչ որ իմաստով ճիշտ ես։ Ես բան չունեմ ասելու, որտեվ դու միայն ֆիզիկական ականջներով ես արդեն լսում։ Բայց երբ որ հոգիդ է արթնանում ու բացվում տիրոջ առաջ, դու լսում ես, որ Սուրբ Օգին բաներ կասի, որ երբեք չէի լսել։ Սուրբ Օգին քեզ բաներ կզգուշացնի, որ վաղը քեզ կյանք պիտի արժանար։ Դրա համար մի խստացրու քո սիրտը։ Այդ ժողովուրդը եկել էր փափագով, եկել էր ակնկալիքով, եւ ես հասկացա, որ երբ որ մարդը գին է վճարում իր փափագը, իր սիրտը, որպիսի գա ու առնի, Աստված միշտ այնտեղ հանդիպում է։ Աստված միշտ հփում է։ Ու աղոթքը ի վերջում այնքան շատ ծավալվեց, որ աղոթքը սովորական չէր։ Ես ուղղակի անցնում եմ եւ ձեռք եմ դնում եւ աղոթում եմ։
Ես նայում եմ մի քույրիկի մի անձնավորությամբ Սուրբ Հոգին ասում էր այս քույրիկը այս բանի մեջ է, որ մոտենում է, ուզում էր ասել, ասում է, գիտեմ, Տերն ասել է դու այս բանի մեջ ես, եւ սկսում էր արցունքները հոսել։ Սկսում էր իրական այցելությունը, սկսում էր հոգու եւ հոգու անկեղծ զրույցը, եւ ես ուզում եմ սա շատ պարզ ասել։ Աստված հետ արքիր կերպով գործում էր։ Աստված զորավոր կերպով խոսում էր, հանդիպում էր եւ գիտեք, քույրերից մեկ եկավ այսպես ձերքս բռնեց արցունքներով, որդեգորուս մայր պատերազմից։ Եվ ասաց, եկել եմ մի բան խնդրեմ քեզ։ Ես երկրորդ անգամ էի հանդիպում քույրիկին։ Ասաց, լսել եմ, որ որոշ բաներ ասում ես այդ շուրջ, բայց խնդրում եմ, ուղի եթերները չդադարացնես։ Ասի, չէ, դադարացնելու եմ։ Ասաց, չէ, խնդրում եմ, չդադարացնես։ Դու չգիտես, ինչ ա կատարվում։ Դու չգիտես, մենք ինչ ենք վերցնում։ Խնդրում եմ, չդադարացնես։ Ես բերանով ասում եմ, հա, իհարկե չեմ դադարած, բայց մտքի մեջ ասում եմ, այդքան հեշտ չի։ Քույրերի ղպայներ, ես իրավունք չունեմ ոչ իման սկսելու դադարեցնելու, անողը Տերն ա։ Եթե վաղը Տերը ասի դադարացու, ես միայն արևածաղի կգերազրկեմ ու հանգիստ կնստեմ, ոչ մի խնդիր չունեմ։ Կներեք, սա ասելուս իմաստը նա է, որ ես նրան եմ լսում, ես նրա ասածով եմ ապրում ու շարժվում, իմ համար էականը տիրոջ կամքն է։ Ինչքան էլ դու դա սիրես, ինչքան էլ ուզես, ինչքան էլ փափագես, եթե Տերը չասի, ոչ մի բան արժեք չուներ։ Տիրոջ խոսքը, երբ որ հնչում է, հետևանքը կա, զորությունը կա, հանդիպումը կա, այցելությունը կա, փառք ամենակարող Տիրոջը։ Գյումրիի մեջ ունեցանք այս հզոր ծառայությունը և այնքան շատ օրտնված ենք, որ այնքան Երևանից էլ քույր եղբայրներ կային, որ ուղղակի հայտարություն լսել էին, Երևանից եկել էին խմբի պաշտամունքի։ Ասում եմ, լավ եք, նորմալ է ամեն ինչ, հա, այտենց 120 կիլոմետր, ասում է, հա, եկել ենք պաշտամունքի։ Մի խոսքով սահմաններ էլ չկա, քույրեր եղբայրներ։ Հոգևոր կյանքը մեզ տանում է իսկապես այն գործողության մեջ, որ մենք կարող ենք անցյալում հաշվարկներով ապրել, բայց հիմա արդեն շարժվում ենք Տիրոջը հոգով։ Ես ուզում եմ հորդորել քեզ, որ մտքով, գաղափարով, հաշվարկով մի ապրի, ապրի Սուրբ Հոգով, ապրի Սուրբ Հոգու զորությամբ և ներկայությամբ, իսկ Սուրբ Հոգին կասի քեզ այն, ինչ որ մտքից բերեմ։ Սուրբ Հոգին կասի քեզ այն, ինչ որ տեսանելից այն կողմ է։ Սուրբ Հոգին երբեք չի գալի ու չի ասում, մոտարապես տեսում ես, են կապուտ, են կարմիր, այս վրա ծավալվում ենք ու վերջ։ Սուրբ Հոգին այնպես բաներ ասում, նայում ես, այնպես բան չկա։ Այդպես բան չի երևում, դու չգիտես դա, դու չես տեսնում, բայց Սուրբ Հոգին ասում է, վստահի ինձ, այդպես է։ Ու երբ որ վստահում ես, ինչ որ բան տեղաշարժվում է, ինչ որ մեկը փրկվում է, ինչ որ մեկը բժշկվում է, ինչ որ մեկը օրտնվում է, ոչ փառքը լինի Տիրոջը։ Աստծո հրաշքը, զորությունը իր խոսքի հաստատությանը մեջ է։ Եթե սիրում ես նրա խոսքը, պահում ես նրա խոսքը, հրաշքներն ու զորությունները դրանք հետևանքներն են, դրանք առաջնայնությունները չեն։ Մեզ համար շատ կարևոր են այն, ինչ որ մենք ունենք, իսկապես, օ Տեր, հրաշք, զորություն, ընթացք, բայց Տերը վերջին օրը գալիս է ու գովում է ճանաչողությունը։ Ճանաչողությունը ու ճանաչողությունն է, որ քեզ թույլ կտա երկինք մտնելու։ Ոչ թե եկեղեցական պատկանելությունը կամ համայնքի ինչ որ իսկապես համայնքի անդամ լինելը կամ այս համայնքին հարելը, որ ես ես եկեղեցու անդամ եմ, գիտես Կարեն Թադևոսյանը էլի հովյուն է, Տերն ասում է, ոնց որ խդիկ տաս։ Այդ ինչ ես ասում։ Էական չի ով է հովիվը, էական չի եկեղեցու անվանումը, էական է իմ ու քո ճանաչողությունը։ Ես ու դու իրար ճանաչում ենք, ես ու դու իրար հետ ծանոթացել ենք։ Սա շատ կարևոր է։ Միգուցե այն եկեղեցին, որտեղ դու կաս, զորավոր կամ տկար է, դա բացարձակ կապ չունի, կարևորը սա է, դու անձնապես ինձ գիտես, դու անձնապես ինձ ճանաչում ես, փնտրեք ու ձգտեք ճանաչել Տիրոջը։ Ամենակարևորը հանդիպել Աստծո հետ, որտեղ այդ հանդիպումից կախված է քո հոգևոր հետագա ընթացքը։ Աստծո հետ հանդիպած մարդը ատում է բամբասանքը, Աստծո հետ հանդիպած մարդը հեռու է ստից, Աստծո հետ հանդիպած մարդը հեռու է նախանձից, չարախոսությունից, գողությունից, անառակությունից, հարբեցողությունից, սխամոլությունից, խաղամոլությունից, թմրանմոլությունից, այս ամենից։ Աստծո հետ հանդիպած մարդն է, որ ապրում է Աստծո կամքի մեջ։ Իսկ մարդը, եթե հանդիպել է Կարեն Թադևոսյանին, միգուցե այդ պահը ոգևորիչ էր, ուրախալի էր, բայց շատ բան չի փոխվի, որտեղ Կարեն այստեղ է, այնտեղ է, ու Կարենը ինքն էլ ունի իր տկարությունները, Կարենը ինքն էլ ունի իր պայքարները ու կարիքները, որ Աստված ինքը իսկապես հասնի, ողորմի, օրհնի ու առաջնորդի։ Սա ասելով ուղղակի ուզում եմ ասեմ, ծավալվիր ու կենտրոնացիր Հիսուս Քրիստոսի վրա, որտեղ նա է քո Տերը, նա է քեզ համար խաչվել ու հարություն առել։ Այսօր ժամանակն է, որ եկեղեցին վերադառնա իր ակունքներին և Սուրբ Հոգին լինի ղեկավարը և ղեկը իսկապես կառավարողը, ով կասի ամեն։ Ոչ թե հովիվների սխելքն ու գաղափարն ու սիստեմը գրված ինչ-որ պրոցեդուրաները, այլ Սուրբ Հոգու ձայն ու զորությունը։
Սուրբ Օքին պիտի առաջնորդի եկեղեցին, Սուրբ Օքին պիտի խոսի եկեղեցու հետ, Սուրբ Օքին պիտի աշխատանք տանի անատների հետ, այնինչ որ այսօրին ես լսում ու տեսնում եմ, վեր է իմ երևակայությունից ու դա գերազանցում է իմ հասկացողությունը։ Մարդիկ գալիս ու ասում են, երազից ես ենք տեսել, երազից դու սենց բաներ ասում, Տերը սենց բան ցույց տվեց, իսկական հենց նույն ձև ոնց որ մտանք սենց տեսանք, սենց ենք տեսել, Տերես ինչ ես անում, լավ եմ անում, ինչ որ անում եմ ճիշտ եմ անում, ես եմ Տերը։ Կարիք չունեի քո հետ խորհրդակցելու, ես եմ Փրկիչը ու ես կփրկեմ իմ ժողովրդին։ Նրան, ով ծառավ է, թող գա ջրերի մոտ, խմի ձրի։ Նրան, որ փափագում է, թող գա և առնի, որտեղ մեր Աստված բաց է բոլորի համար։ Մենք փակ ենք որոշ մարդկանց համար, բայց Տերը բաց է համայն մարդկության համար։ Մենք ունենք մեր սահմանները, այս մարդու հետ կշփվեմ, այս մարդու հետ չեմ շփվի, բայց Հիսուսը երբեք չունի սկզբունքներ այդ տեսքի կամ այդ կերպի, Հիսուսն ասում է, «Կանչիր ինձ ու ես կպատասխանեմ»։ Տեր, բայց այս մարդը լավ համբավ չունի, վատ անցյալ ունի, այս մարդը սենց անենց ա, վատ օրինակ է, Տերն ասում է, նա ինձ կանչեց ու ես կլսեմ, նա ինձ փնտրեց ու նա կգտնի։ Շատ կարևոր է այսօր ծառաված լինել Տիրոջը ներկայության մեջ, շատ կարևոր է այսօր ծառաված լինել անձամբ Աստծուն, որտև Տերը կգա ու չի ուշանա։ Ասելս շատ խորհրդանշական է, բայց այսօր իմ պատգամը այլ է, ուղղակի այս ամենը ասեցի, որ ծառավ ունենաք Տիրոջը ներկայության մեջ, ծառավ ունենաք դեպի Աստված, որտեղ մեր Աստված այսօրին հզոր գործեր անում, սիրելներ։ Ու ես հասկանում եմ, որ արտաքին աշխարը փոխվել է, ու այդ ամենը, գիտեք, մեկ օրում ամեն բան սկսվեց, ռուս-ուկրաինական այս կոնֆլիկտը, պատերազմը, ու մենք ողբում ենք, լացում ենք, ահոթում ենք, բայց ինչ գիտես վաղը, ինչ կլինի մեր սահմաններում, ինչ գիտես վաղը կլինի վերջապես Թուրքիայի սահմաններում, Վրաստանի սահմանները, մենք Վրաստանում ենք և Վրաստանի մեր հայրենակիցները խելացի մարդիկ են, հասկանում են, ասում են, հիմա ընդեղ ինչ-որ բան սկսվեց, կավարտվի, հետո կշուռ կգան էստեղ, հասկանում են այսօր այս տարածաշրջանը շատ այսպես, ոնց ասեմ, հրատապ մի բան է, ջղաձգված, այսպես պայթունավտանք մի մազից կախված է, մի երկու մարդու կոնֆլիկտ, հազարները կկոտորվեն, մի երկու մարդու իրար չհասկանալ, հարյուր հազարներին սրի բերան կտան ու ով չեն ասի։ Վերջում էլ իրար հետ կհաշտվեն, ձեր-ձերի կտանք, ասեն ամեն ինչ նորմալ է, բայց այդ հազարներ էլ հետ չես գրի։ Միթե բխտոր չէ այս աշխարը, միթե նսեմ չէ մարդկային գաղափարները և սկզբունքները, մարդու, մեկ մարդու էգոյի համար, կամապաշտության համար, ինչպես Սուրգիտն ասում է, ասում է, ձեր կամապաշտությունից հրաժարվեք, ձեր կամավոր, որ դարել է ձեր պաշտամունքը, դու վերցրել ես ու ասում ես, թարս էշի վրա նստած, ասում ես, ես ամենաճիշտն եմ, բայց դրանով դու իսկապես վտանգում ես քեզ ու քո ամբողջ ազգը, դա կամապաշտություն է, դա ավելին է, քան կրապաշտությունը, մարդը պաշտում է ինքն իրեն, իր սկզբունքներին, իր հայացներին, իր ցանկություններին և այսպես շարնակ, Տերը թող ողորմություն անի։ Վերջին օրերում ենք ապրում և մենք իրավունք չունենք, մտածելու այսպես, որ դեռ առջևում հլը ինչ-որ բաներ կա անելու։ Այստեղ կան մարդիկ, որոնք պատերազմի մասնակիցներ են, այստեղ կան մարդիկ, որոնք իսկապես նաև վիրավորումներ ունեն պատերազմից, եղբորս գիտեմ, ճանաչում եմ, Տեր օրհնի, հարազատ ջան, և այստեղ նաև շատ մարդիկ, որոնք իսկապես ուղղակի և անուղղակի մասնակից են եղել, և մենք գիտենք այդ ցավը, գիտենք այդ տառապանքը, գիտենք այդ ընթացքը, և մենք աղոթում ենք և ասում ենք, Տեր, այսօր օրն է մարդկանց պատմելու քո մասին, շատ պարզ, շատ հասուն ձևով մտածելով, որտեղ վաղը կարող այդ առիթը ես էլ չունենամ։ Մենք քիչ առաջ հեռախոսով խոսում ենք մի գուցե սպայի հետ, ծառայող հետ Ռուսաստանում ու աղոթում ենք իրար հետ, խնդրելով Աստծո ողորմությունը, մեր հայրենակիցը, մեր եղբայրը, և ես ուղղակի աղոթում եմ և ասում եմ, թող Սուրբ Օքի անտեսանելի ծածկոցն ու պաշտպանությունը լինի քեզ վրա։ Թվում է, թե դու նույն սպան ես, բայց այլևս թող Տերը իր անտեսանելի մարդկանց համար, բայց տեսանելի ամբողջ հոգևոր աշխարհի համար թող քեզ պաշտպանի։ Դու Հիսուսին ունես, նրան ընդունիր ու առաջ գնա Հիսուսի անունով, մի վախեցիր, որտեվ Տերը քեզ հետ է, բայց մենք աղոթում ենք, որ այս հարցը Տիրոջ ողորմությամբ լուծվի, որովհետև ամեն օր ձգվելով հարյուրները իսկապես իրենց կյանքը կորցնում են։ Այսօր շատ կարևոր է մենք աղոթող լինենք, սիրելներ, ես իսկապես տեսնում եմ, և մենք այսպես ենք ասում, դե այն ժամանակ Ուկրաինան այսպես արեց, շատ հայրենակիցներ տեսնում եմ, սիրտս նեղում է, որ ասում են ձեզ տեղն էր և այլ, բայց չենք հասկանում, որ ախր էդի ընդամենը քաղաքական գործիչների կերպարն է, դա ժողովրդի կերպարը չէ, այնտեղ նաև մեր քույրերն ու եղբայրներն են, հարյուր հազարավոր քրիստոնյաներ, և մենք ասում ենք ձեզ տեղն է, ասում է, դու պիտի հասկանաս ինչ ես ասում։ Եթե իսկապես նրանք արեցին դա ու իրենց հատուցում եղավ, հիմա մենք նույն անենք, ինչ է կարծում, ես չի գալու այդ հատուցումը, ավել լավ է, որ մեծ ահոգի լինես ու ասես, Տերը ողորմություն անի, իսկապես ողորմություն անի, բերեք բայներ, թող ասո հոգին միշտ գործի Հիսուսի անունով։
Աղոթքը հաղթություն է եւ նաեւ արդնություն է։ Աղոթքն է բերում հաղթություն եւ արդնություն։ Երբ չգիտես ինչ անել, աղոթիր։ Երբ գիտես ինչ անել, շատ պարզ ու փիլիսոփայությունից դուրս կասեմ, ավելի շատ աղոթիր։ Որտեւ երբ որ մարդը գիտի ինչ անի, պատերազմը տանուլ է տալի։ Եվ որ մարդը վստահ է իր վրա, ավելի մեծ փորձանք է սպասում։ Որտեւ երբ որ Դավիթին նայում ենք պատերազմի ժամանակ, նա տիրոջը հարցնում էր, ո՞նց գնամ պատերազմեմ։ Տերն ասում էր, դաշտով գնա։ Դաշտով գնում էր, կոտորում էր, թշնամուն հետ էր գալի։ Հաջորդ անգամ թշնամուն նորից էր գալի, Դավիթը էլ չէր ասում, դե էլ աղոթքը պետք չէ։ Ես արդեն գիտեմ, դաշտը կա, Տեր ասելա, նույն ձև կհաղթեմ։ Նա ավելի շատ էր աղոթում։ Երբ որ չգիտեր, աղոթեց, երբ որ գիտեց, ավելի շատ աղոթեց։ Որովհետև փորձառությունը մեզ միշտ պարտության կտանի, բայց Աստծո հոգին միշտ հաղթության կտանի։ Փորձով մի ապրի, ապրի Աստծո ձայնը լսելով։ Երբ որ դու չգիտես ինչ անես, ծնկի։ Երբ որ գիտես ինչ անես, ծնկնած տեղիցդ վեր մի կացի։ Որտեւ արդեն միտքդ ասել է, սա ճիշտ է, բայց միգուցե խափում ա քեզ։ Բայց միգուցե դա որոգայթ է քեզ համար։ Միգուցե անցյալում այդպես եղավ, բայց Տեր հիմա լրիվ ուրիշ կերպ է ուզում իր փառքը ցույց տա։ Եվ այդպես է եղավ։ Դավիթը նորից հարցրեց, Տեր ասեց՝ «Դաշտով չգնաս, ծուղակ կա»։ Թփենիների հետևով կգնաս, երբ որ ձայն լսես, կհարցակվես, որտեղ թշնամին պիտի պարտվի։ Այ քեզ բան, ինչ լավ է իմացած ժամանակ նորից հարցնել Տիրոջը։ Ինչ լավ է, այնիշ ես հստակ գիտեմ, պարզության մեջ նորից փնտրել նրա երեսը, որտեղ բաներ կա, որ Տերը կասի ու կասե, «Փրկվեցի»։ Եթե Դավիթ այդ անգամ չաղոթեր, նա կպարտվեր։ Եթե Դավիթ այդ անգամ էլ արժան չհամարեր Տիրոջը հարցնել, նա կկոտորվեր։ Աստծո ձայնը միշտ փնտրելը ամենախելամիտ որոշումն է։ Աղոթքից դուրս չգալը ամենակարևորն է։ Եվ ես ուզում եմ պարզ հայտարել, մենք եկեղեցի չենք գալի կիրակի օրը աղոթելու, մենք աղոթքի կյանքից ենք գալի մեր աղոթքը այստեղ շարունակելու։ Երանի թե այսպես լինի մեզ մոտ, երանի թե այսպես լինի քեզ մոտ, ինձ մոտ, ամենքիս մոտ, որ ոչ թե եկանք եկեղեցի, գիտես, ամբողջ շաբաթ, երբ որ առանց Աստծո մի տեսակ ապրում ենք, եւ ասենք կենացի պես երբեմն ասում ենք, «Էհ, Աստված, ուղղակի սենց, Աստծուն չունենք, մի տեսակ Աստծո հետ աղոթքի կյանք չունենք, ընթերցանություն չունենք, Աստծո համար նախանձավոր չենք, եկեղեցաշինության համար, արտության համար, հոգիների փրկության համար, կիրակի օրը գալիս ենք, միչև Տերը սենց մի ձև ջարդելով ուզում է մտնի սիրտը, ընդեղ Կարեն ասում է, «Ալելույա, ամեն»։ Դրա համար մեկ-մեկ ձգձգում եմ, որ Տերը հասցնի, «Ալելույա»։ Որոշ փակագծեր բացեմ։ Սենց ուզում ենք, սենց հալվենք, ոնց որ սենց զգացի, այ մարդ, ոք քար չես, հենց մտար պիտի զգայր, հենց ստեղ եկար պիտի զգայր, որ Տերը ներկա էր։ Հո չեք նեղանում ինձանից։ Չնայած նեղանակ էլ Տիրոջը հաշիվ ենք տալու, «Ալելույա»։ Տերը փնտրում է ուղիներ մեր սիր, Տերը փնտրում է ճանապարհներ մեր կյանք, մեր միտք, բայց այնքան զբաղված ենք, այնքան մտազբաղ ենք, այնքան բաներ է կախված մեր կներեք ականջներից, ձայներ, վերջապես SMS-ներ, լուրեր, որ Տերը գալիս այդ լուրերից մի տեղ ուզում է ինքն էլ գա, ասում ենք, ժամանակ չկա։ Ավելի կարևոր, ավելի առաջնային արդի թեմաներ կա։ Գրեղբայրներ, այսքան լուրեր նայելուց մի բան փոխել եք։ Այսքան լուրերը նայելուց ինչ-որ բան փոխել ենք։ Ես դեմ չեմ, ես ինքս էլ եմ նայում։ Վրաստան ծառայության մեջ է, բայց հոգիս ողբում էր ընտեղի համար։ Բայց ես հասկանում եմ մի բան, այսքան լուրերը նայելուց մի բան կարում եմ փոխեմ։ Ինչ որ մի բանի վրա 0.0 միլիոն 0.0% մի բանի վրա ասում եմ, բացարձակ։ Բայց իմ աղոթքը շատ մեծ ազդեցություն կթողեր։ Իմ աղոթքը, հավատքով աղոթքը բերդեր կքանդեր։ Ավելի լավ է այսօր աղոթքիդ մեջ հավատքով, անտեսանելի մեջ տեսանելի հետագա վկայությունները լսես, քան անդադ այդ տեսանելին ու «Էս ինչ եղավ, էս ոնց եղավ»։ Գրեր եղբայրներ, աղոթքը բերդեր է քանդում։ Դու այստեղ աղոթում ես, բայց այնտեղ միգուցե հեռու, չգիտեմ, Չինաստանում քո աղոթքի զորության մի բան քանդվում կամ շինվում է։ Տերը գործում է։ Սուրբ հոգու աղոթքը սուպեր, զորավոր։ Դու չգիտես ինչ ես աղոթում, եւ սա շատ լավ է, որտեւ Սուրբ հոգին ճիշտ աղոթք կբարձրացնի հորը։ Որտեւ Սուրբ հոգին միակն է, որը գիտի ճիշտ աղոթելը, ինչ պետք է աղոթի։ Ես վերջերս հասկացա, որ Սուրբ հոգին մեր մեջ ու մեր միջոցով աղոթում է։ Եվ այս մասին ես ամիսներ առաջ քարոզել եմ, ինչի համար աղոթենք ու ինչպես չգիտենք, մի քիչ համաձայն չեմ Տեր, չակերտավոր եմ ասում։ Ասենք ինչի համարը, էտի չեղավ Տեր, ես հո գիտեմ ինչի համար պիտի աղոթեմ։ Ինչպես աղոթելը ընդունեցի, ինչպեսը սովորեցրու, ձևը կարողա չգիտեմ, բայց ինչի համար ես ոչ չգիտեմ, մեքենայի համար, շարժիչի համար, կոմունալների համար, դրամի համար, տան համար, ռեմոնտի համար, վարկերի համար, Տեր, ես ոնց գիտեմ Տեր,
Սա գիտեմ։ Ես չգիտեմ ինչա, ինձ պետք։ Բայց դերն ասում է, չգիտես։ Ինչի համար ու ինչպես աղոթել, չգիտես, բայց Սուրբ Հոգին օգնում է մեր տկարություններին, ինքը առանց բարի ավելի լավ է բարեր ասում, քան դու քո բոլոր բարապաշարը օգտագործելով։ Նա ասում է անբարբար հառաչանքով, հոր վայելած ուզած կերպով աղոթք է անում։ Աստեղ ես ցեղ ոնց որ ցած ամոթուց ասեմ, «Պաստորեն, Սուրբ Հոգին առանց բարի ավելի շատ բար է ասում, քան ես իմ բոլոր բարապաշարը միացնելով»։ Ավելի լավ է լսել Սուրբ Հոգուն։ Ավելի լավ է վստահել Սուրբ Հոգուն, մայրենի լեզվով էլ աղոթի, բայց Սուրբ Հոգով աղոթի։ Թող Սուրբ Հոգին քո մեջ աղոթ բարձրացնի հորը, որտեւ նա գիտի ինչ է իսկապես ուզում Հայրը լսել։ Սա այնքան ազնիվ է, սա այնքան կարևոր է։ Երբ որ Աստծո Հոգին է գործում, ամեն բան գալիս է Աստծո Փառքի մեծության եւ հստակության մեջ, ու Աստված փառավորվում է։ Մարդը այդտեղ չկա։ Մարդը այդտեղ ոչ մի գովք չունի, ոչ մի փառք չունի, որտեւ Տերը պիտի փառավորվի։ Հալելույա։ Ժամանակն է եկեղեցու կառավարումը, եկեղեցու առաջնորդությունը վերադառնա Սուրբ Հոգու զորության ներքո։ Ու Սուրբ Հոգին ինքը վերցնի ու առաջնորդի, իսկ մենք ամեն մեկս լինենք ժողովուրդ ու ժողովրդի մեջ ու ժողովրդի իսկապես համար, կանգնած, գործող ու վազող Հիսուսի անունով։ Աղոթքը պատերազմի մեջ միակ հաղթության երաշխիքն է։ Եթե կա պատերազմ, ոչ միայն ֆիզիկական, ոչ միայն տեսանելի, այլ նաև ամենակարևորը անտեսանելի։ Մենք այնինչ որ տեսնում ենք, անտեսանելի հետևանքն է։ Մենք այնինչ որ հիմա տեսնում ենք ռուս, ուկրաինական, թուրքական, վերջապես հայկական, ադրբեջանական այս ընդվզումները, սա արդեն սկսվել է, որտեղ հոգևոր դաշտում պարտություն է եղել։ Որտեղ միգուցե մենք մեր խրամատում կանգնած չենք եղել, ինչպես Տեր ասում է։ Որտեղ Տեր ասում է, եթե դու քո աղոթքի կյանքի մեջ, որը իսկապես խրամատն է, դու կարևոր անձ ես, դու դետ ես, Եզեկել, դու դետ ես հեռուն տեսնող, վտանգ տեսնող, ահազանգող, թիկունքում, մարդկանց փրկող, դու դետ ես։ Եթե դու քնես, ժողովրդը սրի բերանք անցնի, բայց քեզնից կպահանջեմ։ Դու պատասխանատվություն ես վերցրել, դու այսօր կանգնել ես քո իսկապես այդ կետում, և դու դետ ես, որ պիտի քո գործն ու ծառայությունը անես, խրամատում կանգնիր, աղոթք արա, պարիսները շինողներ, ինչ է պարիսները, գիտեք պարիսները ոնց է շինվում, աղոթքի ծառայության մեջ։ Եվ որ սկսում ես աղոթել, ինչ-որ քարեր են կառուցվում, ինչ-որ պարիսներ են լինում, թշնամու կրակոտ նետերը գալիս են ու այդ պարիսներից պարտվում են, բայց երբ որ աղոթք չկա, բաց է պարիսները, ոնց որ բաց էր Իսրայելի մայրաքաղաքը Երուսաղեմը։ Երուսաղեմի պարիսները քանդված էին, դռները այրված էին, տաճարը պղծված էր։ Նեմանը իսկապես խորհրդանշում է կյանքի քանդված պարիսները վերականգնողը։ Եվ այս ամենը աղոթքի կյանքն է, որ ամեն մարդ հելավ իր տան դեմի քարը դրեց ու ամբողջը համալրվեց, պարիսները եղավ, թշնամին եկավ ու պատին դեմ եկավ։ Չկարողացավ ներխուժել, որտեղ արդեն ամեն մարդ արթնացել էր ու քարը դրել էր։ Եթե այսօր ամեն եկեղեցու անդամ իր աղոթքով կանգնի, դա մեծ պարիսպ կկազմի ու Սատանան կպարտվի։ Մեր երեխեքին, մեր աղջիկներին դեպը չի գողանա։ Չի գողանա այս գայթակղություններից, այս իսկապես չգիտեմ, այս աշխարհի ցանկություններից։ Վերջին եթերը, նախավերջին եթերը, երբ որ այն թափում մենք ունեցանք, չորեքշաբթի օր էր, եւ առավոտյան պետք է արդեն Վրաստան մեկնենք, չորեքշաբթի օր էր, եւ այդ ուղի եթերը թեկուզ երկարեց մոտ ժամ 40 րոպե, եւ այդ ընթացքում այնքան տարբեր մարդիկ կային այդ տարածքում, շենքում, սենյակներում եւ այլը, եւ ես գովում եմ իսկապես աղոթող մարդկանց սիրտը։ Գովում եմ նաև նրանց, ովքեր տներից են միանում ու աղոթում, բայց կարծում եմ երբեմն, ամիսը գոնե մեկ անգամ այն ծառայողական թիմի հետ, որ ես ծառայում եմ, պետք է քայլ անի, գա իր հովի կողքին կանգնելու, պատերազմելու, աղոթելու, սա կարևոր է։ Երբեմն կարելի է պարզ խոսել ու ասել, ինձ համար սա կարևոր է։ Չգիտեմ քեզ համար ոնց, բայց ինձ համար սա կարևոր է, որտեւ ես քեզանից ակնկալիք ունեմ, որտեւ միաբանության մեջ կա Աստծո զորությունը, ու միաբանության դեմ Սատանան չի կարա պատերազմի։ Որտեղ միաբանության մեջ խորհուրդներ չեն մտնի, իրար հետ խնդիրներ չեն ունենա, երբ որ միաբան աղոթքի խրամատում կանգնած ենք, որտեղ ժամանակ չունենք իրար հետ կրվելու, հլը դեմը լիքը թշնամի կա, իրանց հետ դիկրվենք։ Միջև ֆրում ենք, ասում ենք, ես ինչա քո հալը եւ այլ դշդշ, ասում ենք, լավ, հետո, այդ հարցերը հետո։ Ավելի լավ է Սատանան թշնամին հարցակվում է։ Եվ գիտեք, այնտեղ հզոր աղոթք էր բարձանում, եւ այդ աղոթքի մեջ ես ասում եմ, որ եթե այսօր մենք չկանգնենք, եթե այսօր մենք դեմ չհենենք մեղքին, ցանկություններին, գուցե վաղը մեր հարցները տղա լինեն, գուցե վաղը մեր փեսաները աղջիկ լինեն։ Կարին իղբայր, լավ էր սկսես, ինչ ես ասում։ Այսօր աշխարհի տարբեր երկրներում հովիվները մի հարց են քննարկում։ Գիտեք ինչ հարց են քննարկում։ Ինչ անենք, ամուսնացնենք այս երկուսին, որը երկուսն էլ տղա են, բայց նա արդեն աղջիկ է դարձել,
ինչ անենք, ընդունենք եկեղեցում նրան, որ արդեն իր սերը փոխել է, էլ ոչ մեկ չի իմանա այս անցյալում եղել է աղջիկ թե տղա։ Հայաստանում ասում ենք, դե սա, ես ուղակի ասում եմ, խոսում եմ, եւ հաջորդ օրը արդեն երկրորդ կամ երրորդ դեպքն է, երևի երկրորդ, մոր արցունքները այնքան ահավոր են։ Ուղակի լացում էր, խոսում էր Վարդի հետ, ճանապարհ էին գնում Վրաստան եւ ասում էր այն ինչ որ դուք ասում եք, ես դա վերապրել եմ, վերապրում եմ, իմ տղան այլևս տղա չէ։ Եվ երբ որ նկարները ուղարկեց, ես ուզում էի մեքենան կանգնեի ու ուղակի գոռայի, ես ինչ ա կատարվում, Տեր Աստված ողորմի, եւ դա անում է հայ տղան, եւ դա անում է հայ աղջիկը, զարմանալու բան չկա։ Մենք այնքան շատ բաների մեջ ենք խրված, որ սկի պատկերացում չունենք։ Մեզ թվում է, երբ որ մենք այստեղ քարոզում ենք մեղքի մասին, պղծության եւ այլ, ասում ենք, դե լավ, հայմարդ, հոգնանք, քարոզեք զորության, բարգավաճման եւ այլ, ժողովուրդ, բարգավաճած ենք, էլ տեղ չկա բարգավաճելու։ Հիսուսի մեջ ենք, ամենահարուստն ենք, հալելույա։ Ամեն, ժողովուրդ ջան։ Եվ Տերն է տվողը ամեն կարիքները, Տերն է լրացնողը։ Միգուցե այստեղ նստածներից այդ ամենաշատ ֆինանսապես պարտքը ես ունեմ այսօր եկեղեցու համար, բայց ես երբեք դրա համար չեմ լացել։ Երբեք չեմ էլ նեղվել, որովհետև ես Հիսուս ունեմ։ Ես Աստված ունեմ, ես ձեզ ասում եմ, դրա մասին մի էլ մտածեք, մտածեք հոգիների փրկության համար։ Որտեւ Աստված տվել է, Աստված այդ հարցը կլուծի, գլխավոր ես ու դու գործենք նույն նպատակի մեջ, որպեսզի Սուրբ Հոգին տարածվի մեր ամբողջ հայ ժողովրդի վրա։ Սուրբ Հոգին կարա համոզի մարդուն, որ մեղավոր է։ Սուրբ Հոգին կարա մարդուն ձգի դեպի եկեղեցին, որքան էլ զանգես, ասես եւ այլը, օգուտ չունի, մեկ ազնիվ աղոթքը, մեկ սրտանց աղոթքը, ինչ որ մեկը կգա Տիրոջը ընդունելու, ինչ որ մեկը կգա ու կվկա, երազիս Հիսուսին եմ տեսել, երազիս Տերը խոսել, այդ ինչ է կատարվում, դա անում է աղոթքը, դա արդեն վերահսկողության մեջ է, աղոթքի դաշտի մեջ, ու աղոթքը շատ զորավոր է։ Եվ այդ աղոթքների ժամանակ, եւ ես ուզում եմ հայտարարել, որ ամեն չորեքշաբթի օրը մենք ունենք գիշերային աղոթք, սա ժամանակն է հայտարարվելու։ Ամեն չորեքշաբթի օրը մենք ունենք 2 ժամյա աղոթք, ժամը 10-ից մինչև 12-ը, ամեն չորեքշաբթի այն թափում կարող ես գալ ու միասին աղոթենք, իսկ եթե սուրճ պետք է խմես, հետդ սուրճ կբերես, հալելույա։ Սա ես ուղղակի մտածում եմ, որ ինչքան էլ հոգու մեջ զորավոր ընթացքը պատգամ լինի, չմոռանամ ես պահը, ու փառք Աստծո, միտքը վերահսկում է, շատ լավ։ Բայց որ չես բերելու, ոչինչ, մի խոսքով, այդ օրը ծոմ կհայտարենք, զորավոր աղոթքի կյանքը։ Գիտեք, ինչքան մեծ է ոգևորությունս, ինչքան մեծ է այսպես վստահությունս, երբ որ ես խոսում եմ, բայց թիկունքում աղոթող մարդիկ կան։ Ես միշտ եմ դա զգացել հեռու, բայց երբ որ իմ ազգում եմ այդ նույն տարածքում ու սենյակում, հավատացեք, դա եղանակ է փոխում, դա իսկապես եղանակ է փոխում։ Եվ երբ որ այդ աղոթները լինում է, անգամ մարդիկ անց եմ ես տեսնում, որոնց կյանքում առաջին անգամ եմ տեսել, մարդիկ, որոնք մեղքի մեջ էլ գալիս են, ընդեղ նստում են եւ ուզում են լսել, օրհնվել, մարդիկ, որոնք ապաշխարել են, մարդիկ, որոնք ուղղակի ասում են, մեկ տարի է նայում ենք, բայց չենք հավատում, որ մեկ տարի հետո ականատես կլնենք ուղիղ հենց այստեղ քեզ տեսնելով, որ դու խոսում ես։ Այնպես որ Աստված հետաքրքիր բաներ է անում։ Երբ որ Գյումրիում ենք, հետարքիր այսպեսի հետարքիր զգացողություն էր, մարդկանց ակնկալիք է, եւ ես կանգնում եմ ու այդ ամենի մեջ գովում եմ Հիսուս Քրիստոսին, եղբայրները ներկա են եղել ու գիտեն, ես գովում եի Աստված ճանաչողությունը, գովում եի կերպարանք չունենալը, սիրտ ունենալը, հոգի ունենալը, Աստծուն ճշմարտապես ունենալը, որտեւ եթե մարդը արդեն կենտրոնացած է իմ անձի վրա, ես այդ ամենը պիտի ցրեմ ու կետ ծանոթացնեմ մարդուն Հիսուսի հետ, եւ սա անում եմ ես շատ սիրուն եւ շատ սրտանց, Փառքը Տիրոջը, ես գիտեմ ինչ եմ ասում։ Եվ այնտեղ երեխեք երբ որ եկել են, այսպես երբ որ եկան, բարևեցի, տենց լուրջ չվերաբերվեցին, մեկի մամային ասին, ինքն ա, ասի, հա, բալես, ես եմ, ու տենց գնացի իրանց առաջ, ծնկի եկա ու բարևեցի, պաչեցի, օրհնեցի, սյո, այն լայվի տղուն տեսան, ամեն ինչ նորմալ, ասեմ, բայց տեսար, ոչ մի բան տեղի չունեցավ, բայց որ Աստծուն տենաս, սուպեր, ես սուպերը որտուց սովորայի մարդ, մի խոսքով, միշտ ասում ես սուպեր հավատացյալներ, հիմա Ելից 17:8-ից 12-ը, քույրեր եղբայրներ, առավոտյան, երբ որ այս պատգամս վերանայում էի, երեք երբ որ Գյումրիում եղանք, շատ ուշ ժամանակին հանդիպումներ էլ ունեցանք Աստծո ողորմությամբ, եւ ուշ արդեն ժամին տուն եկանք հոգնած, միգուցե ջարդված մարմնով, վերջապես, բայց Սուրբ Հոգին անհանգստացնում էր, նստել եմ, միգուցե ժամ եւ ավելին այս պատգամն եմ կազմել,
Այն ինչ որ ես կազում էի, դա իմ մեջ էր, բայց ես ուղղակի սա հանձնեցի թղթին թանաքի միջոցով։ Եվ այսօր ես ուզում եմ հոգու միջոցով էլ փոխանցեմ ձեզ։ Եվ այստեղ ուզում եմ նշել շատ կարևոր մի բան, երբ որ ազգը կանգնած է դժվարության առաջ ու պատերազմի մեջ է, աղոթող մարդիկ եղանակ են փոխում։ Աղոթող մարդիկ իրավիճակներ են փոխում։ Աղոթող մարդիկ անգամ գետի հունկը փոխեն, որտեղ աղոթքը զորություն ունի։ Մենք դեռ միգուցե չենք հասկացել աղոթքի զորությունն ու մեծությունը։ Ես վստահացում եմ ձեզ, եթե դու հավատում ես աղոթքի զորությանը, դու չես դադարի աղոթելուց։ Դու առիթը բաց չես թողի աղոթքի մեջ միաբանվելուց եւ աղոթքախմբերում հարատվելուց։ Ես լուրջ եմ ասում, որտեղից որ գիտեմ ոսկի եմ հանելու, ես այդ հանքից հեռու չեմ գնա։ Որտեղից որ գիտեմ արծաթ է հոսում, ես այդ արծաթի հանքից հեռու չեմ գնա։ Ինչու՞, որտեղ այնտեղից հարստություն է գալի, այնտեղից զորություն է գալի։ Ժամանակն է, այն ինչ որ միշտ ասել ենք, գործողությանը մեջ ապացուցվի։ Ժամանակն է, այն ինչ որ մենք հասկացել ենք միշտ, գործողությանը մեջ հաստատվի, գոնե մեզ համար ինքներս մենք մեր հետ ազնիվ լինելու։ Աղոթքը զորավոր է։ Աղոթքը իրավիճակ է փոխում, երբ որ դու հավատում ես աղոթքի զորությանը։ Իսկ Մովսեսը հավատում էր։ Մովսեսը աղոթքի գեներալ էր։ Մովսեսը աղոթող մարդ էր։ Մովսեսի ուշքը գնում էր Աստծո ներկայության համար։ Մովսեսը միակն էր, որը Աստված առաջին ու վերջին անգամ մարդունացում է դուրս արի իմ ներկայությունից։ Դուրս արի իմ ներկայությունից, շատ պարզ։ Այսինքն ես տիրոջը ներկայության մեջ եմ խորանում լեռան վրա, երկու դեպքում էլ Տերն ասում է՝ դուրս գնա խորանից, իմ պատգամը փոխանցի ժողովրդին, քեզ մնա տարիներով ստեղ կմնաս։ Իջի ներքև լեռից, ժողովուրդդ արդեն վերջապես մոլորվել է եւ այլը։ Մարդ, որը մոռանում էր ժամանակը, մարդ, որը մոռանում էր օրերը, ժամանակացույցը, սովը, ծառավը, կարիքը, ոչ մի բան չեր հիշում, Աստված ամենն էր իր համար, Աստված բավարարել էր իրեն, Աստված հաց էր, ջուր էր, լիություն էր, հանգստություն էր։ Ու այս Մովսեսը մեծագույն այն առաջնորդն էր, որը երբեք իրեն չէր տեսնում առաջնորդ, բայց Տերն էր տեսնում։ Եվ Մովսեսը ժողովրդին անցկացրեց կարմիր ծովով, ժողովրդի համար ժայռից ջուր բխեցրեց, երկնքից մանանա իջեցրեց, ժողովրդի առաջ 10 պատվիրանները առաջին ու վերջին միակ անգամ տվեց Աստծո օրենքը։ Գիտեք, որ այլևս Աստված օրենք չի տվել, դա միակն էր ու վերջ, դա վերջնագիրն էր, դրանից բխող ենթակետեր կան, բայց դա ամբողջ բնօրինակն էր։ Եվ միակ մարդն էր, որը միակն էր, այս գլխի մտքի մեջ էր այդ բոլոր օրենքը, ժողովրդի անզսպությունը տեսավ, ջարդուպ շուր արեց 10 պատվիրանները, եւ Աստված ոչ մի սիլա ու ապտակ նրան չտվեց, անգամ չմեղադրեց։ Աստծո պատիժը այդ ամենի համար սա էր, որ ոնց որ ձեռովդ ջարդեցիր, հիմա այդ ձեռքերովդ կգաս, ինքդ կգրես, ես էլ չեմ գրելու։ Առաջին անգամ իմ կրակներ գրե, հիմա էլ քո մատը կգրի։ Գիտեք ինչու արեց դա Մովսեսը։ Մովսեսը իսկապես Աստծուն սիրելով էլ իր ժողովրդին է սիրում էր, ժողովրդին սիրում էր, իսկ այդ ժողովրդին իրան ատում էր, այդ ժողովրդ արդեն իրան թաղել էր, այդ ժողովուրդ արդեն մեռած էր համարը, բայց սա է Աստծո սիրտը մարդու մեջ, առաջնորդի սիրտը, որը այս օրերում մենք դրա դիֆիցիտ ունենք, իզնից սկսած, լուրջ եմ ասում։ Ինքը գիտեր, եթե այդ օրենքը մտցնի ժողովրդի մեջ, ու դա օրենքը արդեն շրջանառության մեջ մտավ, հաստատվեց, ժողովուրդը պիտի կոտորվի, որտեղ այնտեղ երկրորդ օրենքը այնտեղ գրված էր, քեզ համար կուրք չշինես, իսկ նա տեսավ, որ Ահարոնը անզուսպ էր առ ժողովրդին և կուրքը շինված էր։ Եթե նա այդ օրենքը գար ու հրատարակեր, օրենքը ուժի մեջ մտներ, բոլորը պիտի մեռնեին։ Նա ասեց, ավելի լավ է ես մեռնեմ, քան ստեր ժողովուրդը մեռնի։ Մովսես չանես այդ բանը։ Եթե այնտեղ ինձ թվում է Գաբրիելը ասում էր, Մովսես չմտածես դրա մասին, Միքայելն ասում էր, Մովսես չհամարցակվես, նա վերցրեց ու ջարդուկ շուր արեց։ Օրենքը իմ հետ թող մեռնի, եթե պիտի մեռնեմ, որպեսզի մարդիկ այսօր ապրեն։ Սիրում էր ժողովրդին։ Ես չգիտեմ, խելացի արեց, խելացի չարեց, բայց երբ որ տարիներ առաջ Տերը ինձ բացեց, թե ինչի համար էր Մովսեսը կոտրել, շոկի մեջ էի։ Ես ում հարցնում եմ, ուրիշ պատասխաններ հնչում, ասում եմ, երևի ինձ աթված է, բայց օր-օրի տեսնում եմ, այս մարդը սիրում է ժողովրդին։ Այս մարդը սիրելով է ծառայում ժողովրդին։ Գիտեք ինչու արտնություն շատ անգամ չի լինում, որտեղ մենք առաջնորդներս անկեղծ սեր չունենք։ Եթե իրական սեր լինի, արտնությունը կբռնկվի։ Ինչն է պակաս այսօր 21-րդ դարում, քարոշչության առատությունը։ Ասենք Facebook-ը բացվեց, սա քարոզի չեն։ Ասենք YouTube-ն էս բացում էլի, բոլորը քարոզի չեն, քարոզի դիֆիցիտ չկա, սիրո դիֆիցիտ կա։ Սիրո դիֆիցիտ կա, որի պակաս էսօր ես ու դու ունենք, պիտի լրացնենք Հիսուսի անունով։ Սիրի քո նմանակին, սիրի քո քրոջն ու եղբորը, հոգտար նրան, ոնց որ քեզ էիր հոգտանելու, ու այդտեղ կբռնկվի Աստծո արտնությունը, աղոթքը։ Ոչ մի կերպ չեմ կարող վերադառնալ աղոթքին։ Ելից 17-ի մեջ այսպես է ասում, ասում է, երբ որ թշնամին հարցակվում էր, ամաղեկը եկավ Ռապիդա Իսրայելի հետ պատերազմեց։ Մովսեսն ասեց Հեսուին, մեզ համար մարդիկ ընտրիր, դուրս գնա, ամաղեկի հետ պատերազմի լի, էգուց ես բլուրի գլխին կկանգնեմ, Աստծո գավազանը իմ ձեռքին։
Ոնց Մովսես մեր հետ չես գալու կռվի։ Չէ, ես բլուրի վրա եմ հելնում, ընդե անվտանգ է։ Ոչ, ես բարձանում եմ բլուրը, բարձունքը եւ ես աղոտ պիտի անեմ։ Մովսես հիմա աղոթելու ժամանակը չի։ Հիմա կռվելու ժամանակն է։ Հա, ես կռվում եմ։ Իսկականից ավելի շատ ես եմ կռվում, քան դուք։ Եվ այդ արքիրը այստեղ ինչ արեց Մովսեսը, մի բան, որի բանաձև անցյալում չկար։ Օրինակն էլ չկար։ Սա իր տեսակով ինքնատիպ էր։ Սա յուրօրինակ էր ու բնա, կարծես բնօրինակն էր։ Սա ոչ մեկից վերցված չէր։ Սա ոչ մեկից չէր լսել։ Սա անարատ հենց Աստծուց էր։ Եվ Հեսուն Մովսեսի ասացի պես արեց։ Ամաղեկի հետ պատերազմեց։ Մովսեսը Ահարոնը օվրը։ Այի Ահարոնի որդին, քահանաները բլուրի գլխին ելան։ Եվ լինում էր, այսպես է լինում, երբ որ Մովսեսը իր ձեռքերը վեր էր բարձրացնում, Իսրայելն էր հաղթում։ Հենց որ ձեռքերը իջեցնում էր, Ամաղեկն էր հաղթում։ Եվ Մովսեսը ձեռքերը ծառանալիս մի քար առան Ահարոնն ու Օվրը, նրա տակը դրեցին եւ ինքը նրա վրա նստեց։ Եվ Ահարոնն ու Օվրը մեկը այս կողմին, մեկը մյուս կողմին, նրա ձեռքերը բռնեցին, միչև արեգակի մայր մտնելը նրա ձեռքերը հաստատ այդպես մնաց։ Մովսեսը ասես նստած այսպես ընկած էր։ Ուղղակի ձեռներն էին պահում։ Մովսեսը էլ չկար, բայց Ահարոնն ու Օվրը նրան բարձրացնում էին։ Եվ ասում է, Եվ Հեսուի ականջը գցիր, որ Ամաղեկի հիշատակի ներողություն։ Եվ Հեսուն զարկեց սուրի բերանով Ամաղեկին եւ նրա ժողովրդին, եւ Տերը ասեց. Հեսուի ականջին խոսիր, որ սա հավիտենական կանոն է, որ ձեզ համար պիտի լինի։ Ինչը պատերազմի մեջ շատ կարեւոր է, պատերազմողները կանգնած լինեն աղոթքի մեջ։ Շատ կարեւոր է իսկապես հոգեոր մարտը առաջ մղել, որտեղ այն ինչ որ անտեսանելի է, շատ ավելի վտանգավոր է, այն ինչ որ տեսանելի է, այդքան վտանգավոր չէ։ Որտեղ ինչ որ տեսար կպայքարես, այն ինչ որ չտեսար չես կարող, դա հարվածը շատ հանկարծակի կլինի։ Ինչ էր անում Մովսեսը։ Մովսեսը մտնոլորտի վրա ազդեցություն էր թողում։ Մովսեսը այնտեղ եղած ամեն հարվածները իրական հոգևոր դաշտի մեջ պայքարում էր եւ նա աղոթում էր։ Երբ որ նա ձեռքերը վերևում էին, աղոթքի կյանքի մեջ էր, Աստծո գավազանն էր իր ձեռքում, Իսրայելը հաղթելով գնում էր։ Երբ է հոգևոր Իսրայելը հաղթելու, երբ է եկեղեցին հաղթության մեջ ապրելու, երբ է որ եկեղեցին աղոթքի իսկապես զորության մեջ, երբ է արդյունություն բռնկվելու, երբ որ եկեղեցին լինի աղոթող, երբ որ եկեղեցին լինի աղոթքի կյանքի մեջ, երբ որ եկեղեցու համար լինի համար առաջինը ոչ թե քարոշությունը, այլ աղոթքի զորությունը, հավատացեք։ Ժամանակն է գալիս, որ օր-օրի ավելի համոզվում է, պետք չէ շատ քարոզել, պետք է շատ աղոթել։ Ըստ էության ես շատ քարոզում եմ, բայց շատ ավելի աղոթում եմ, որի մասին դու չգիտես։ Որի մասին ես գիտեմ, ո Աստված, բայց եթե ինձ հարցնես, շատ քիչ է։ Եթե ինձ հարցնես, ես ողբում եմ Աստծո առաջ եւ ասում եմ, Տեր, ավելի ժամեր եմ ուզում քեզ տամ, որտեղ աղոթող մարդը քեզ է նմանվում։ Որքան աղոթում են, քեզ ենք նմանվում, Տեր, քո սիրտն է գալի մեր սրտի մեջ։ Ուրեմն ով էր հաղթությունը բերում, Մովսեսը աղոթքի միջոցով։ Հեսուն կրվողն էր, Հեսուն երևացողն էր, բայց աղոթող բանակն էր, որ տալիս էր հաղթության բանալին։ Ու այս օրերում ես շատ եմ ազնիվ կարևորում եւ ասում եմ, եթե մենք գնում ենք ծառայության ու տեսնում ենք, գիտեք, մենք Գյումրիում ավետարանչություն չենք արել, մարդկանցները չեն գնացե, ոնց որ սովորենք հրավիրատոմսեր չենք տվել, մարդկանց ուղղակի հասցեն, գնում ենք, մարդիկ գտնում են։ Մարդիկ գալիս են եւ ուսում են իսկապես տեսնել Տիրոջ փառքը, առնել Տիրոջ խոսքը, փրկվել, ապաշխարել, ուղղակի օրհնվել ու բժշկվել։ Եվ գիտեք ինչ է այս ամենի պատճառը, աղոթքը։ Եկեղեցում կա աղոթող մարդկանց խմբեր, որոնք ուղղակի խում չեն օրը, այսինչ օրը հավաքվելու, այլ սրտեր են, որ աղոթում են, եւ Աստված սերունդ է բարձրացնում։ Ես միշտ ասում եմ, աղոթքն է բերում Աստծո զորությունը եւ արթնությունը։ Որտեղից է գալի արթնությունը? Ծրված սնկերից։ Որտեղից է գալի թշնամու պարտությունը? Բարձրացրած ձեռքերից։ Երբեք այս ձեռքերը թող վայր չիշնի։ Որպես աղոթող, որպես ծառայող, որպես եկեղեցու հովիվ, եթե այսօր իմ օգնական եղբայրները, քույրերը իմ կողքը չլինեն եւ ինձ հետ միաբանված չլինեն, ես որպես մարդ պիտի ուղակի հյուսվեմ, ընկնեմ ու պարտվեմ։ Բայց այս է եկեղեցու զորությունը, որ միաբանության մեջ մենք մեկ մարմին ենք, իսկ գլուխը Հիսուս Քրիստոսն է։ Մենք իրար ձեռք բարձրացնող ենք։ Եթե այսօր ուղի եթերի մեջ ես ծառայում եմ եւ դու զգում ես այդ պահի լրջությունը եւ քո տանդ մեջ շատ ուրախ կլինեմ, եթե առանձնանաս եւ աղոթքի մեջ պատերազմի մեջ մտնես, իմացի այդ օր ինչ որ մեկը կազատագրվի։ Այդ օր ինչ որ մեկի տուն կգնա այդ ծառայությունը, որ ինքը ընդհանրապես սիրտ չուներ, ու Աստված կկոտրի այդ քարասրտությունը, որտեղ դու աղոթում ես։ Որտեղ այն մեկը աղոթում է, իսկ աղոթքի շատությունը, զորությունը շատ ավելի մեծ գործեր պիտի իրականացնի։
Ես հավատում եմ աղոթքի զորությանը։ Եվ տարիներ առաջ տեսած տեսիլքս իրական է, որ վառարանը դա իսկապես աղոթքի կյանքն է։ Երբ որ վառարանը ծխում է, ժողովուրդը դրսում է, երբ որ վառարանը վառվեց, բոլորը եկան դեպի Տիրոջ տունը։ Եվ այդ վառարանը դա աղոթքն է, դա եկեղեցու սիրտն է, զարկերակն է, որ մարդը պետք է իմանա ու հասկանա։ Եթե աղոթել չգիտենք, ուրեմն ինչ ենք մենք անում։ Եթե աղոթելը մեզ համար կարևոր չէ, ուրեմն ինչով ենք մենք զբաղված։ Երբ որ ցավը ասում է ոսկորին, մենք պատրաստ ենք ծնկներից չբարձանալու, բայց ավելի լավ չէ ծնկներից չբարձանանք, ցավն էլ չհասներ ոսկորին։ Հիսուսը այդպես էլ ասում էր, ավելի լավ է կարխարգելես այն ինչ որ դեռ չի եղել, քան ստե լինի նոր սկսես խարխապել։ Աղոթեք, որ փորձության մեջ չընկնեք, ում պատվերն է սա։ Աղոթեք, որ փորձության մեջ չընկնեք, գալիս է տեսնում է քնած են։ Ոնց որ լրիվ մեր նման են այ մարդ։ Դեր ասում աղոթեք, գալ տենմա քնած են։ Դեն ասում արթուն մնացեք, աղոթեք, դեր ջան հազար հարց կա։ Լսի, խելոք, եղբայր, քույր, եթե այսօր ինչ որ իրավիճակ եղավ, կյանքդ վերջացավ, այդ բոլոր հարցերդ ում է մնալու։ Ինչ որ շատ խառն ես, ինչ որ լուրջ աժոտաժերի մեջ ես, ասես լուրջ ընթացք է սկսել, բաները հասունանում, աշխարհը գնում է փլուզման, դու հլը բաները հասունացնում։ Ասում եմ Տեր, այս իրավիճակները որ լսում եմ, ասում եմ Տեր, գոնե մի քանի տարի էլ թող այս պայմանական խաղաղությունը ձգվի, գոնե այդ մարդու պարտքը տամ, պարտքը ուսիս երկինք չգամ, տենց չեմ ուզում էլի Տեր, անկեղծ աղոթում, ասում եմ, գոնե այդ բեռից ազատ լինեմ, զուտ իմ համար եմ աղոթում, ասում հանկարծ մեղ չգա վրես, թեկուզ ես ոչինչ չեմ խախտել, ինչ որ պայմանավորված է, պայմանավորված է, բայց ասում եմ Տեր, մի քանի տարի էլ, կամ էլ նենց հարա այս ամիս այդ հարցը լուծեմ, փառք ես Տեր, տենց Մովսեսի պես աղոթներ եմ անում, բայց այդ Տերն ասում է, այդ քո բաները շուտ բանից անցել ենք արդեն, մի խոսքով, հանգիստ տեղի, որոշողը ես եմ։ Աղոթքի մեջ ծնվեց եկեղեցին։ Առանց աղոթքի ես որքան փարթ տամ Տիրոջը քիչ է, որ այն ինչ որ հիմա քարոզում եմ, այն ամենը ինչ որ ես խոսում եմ, դա քարոզ չէ, ուղղակի ես հիշեցնում եմ իրականությունը, լսեք շատ ուրشادիր ու ես շուտով կվերջացնեմ։ Աղոթքի միջոցով ու աղոթքի զորության հետևանքով է ծնվել առաջի դարի, առաջի ու զորավոր եկեղեցին։ Քարոշչությունով չի ծնվել, քարոշչությունը աղոթքի հետևանքն է, երբ որ առաջինը լինում է այդ քարոշչությունը, բայց աղոթքի կյանք չկա, ոչ մեկ չի փրկվում։ Դրա համար էլ տարիներ շարունակ միգուցե ձախողել ենք կամ ձախողել եմ ես իմ ծառայությունը եկեղեցական ծառայությունների մեջ, որտեղ մտածել եմ, որ ես ասեմ, մարդը կհասկանա, այ մարդ ինչքան ասում ես, էլի է հեռու գնում, ավելի է գնում դեպի կորուստը։ Ու երբ որ հասկանում ես, որ չէ, այստեղ արդեն պետք է ասում միջամտությունը, իսկ Աստված կմիջամտի քո աղոթքի հիմքի վրա։ Աստված գալիս է, երբ որ աղոթող դաշտը կա, իսկ եկեղեցին կանգնած էր 10 օր եւ աղոթում էր, սպասում էր զորության, սպասում էր Սուրբ Հոգուն, Սուրբ Հոգին իջավ, քամիով, կրակով, բոլորը վառվեցին Սուրբ Հոգու զորության մեջ եւ սկսեցին օտար լեզուներով հիշեք աղոթք անել։ Դա աղոթք էր, աղոթքի ձայնի աղմուկից էր մարդկանց հետարկրությունը, ինչ են անում, եւ այդ աղոթքի բացատրությունն էր, որ ինչ ենք անում, աղոթում ենք հովելի մարգարությունը, ու 3000 ապաշխարեցին։ Աղոթքի զորությունը, երբ որ վերնատնից իջավ, արդեն ներքնատունը, ներքևի հարկը, փողոցը, բակը, աղոթքի զորությունից արդեն մարդիկ ուղակի հալվում էին, չէին կարաչ ապաշխարեին։ Եկեք նույնը անենք այսօր, եկեք նույնը կրկնենք այսօր։ Սուրբ գրային իսկապես մոդելներ կա, որը պետք չէ խառնել եւ համալրել, իսկ աստվածաշնչային եկեղեցու ճիշտ օրինակը, բնօրինակը, մոդելը դա գործկառակելոցի առաջին դարի եկեղեցին էր։ Եվ Տերը ծնեց եկեղեցին աղոթքի զորության մեջ։ Աղոթքը մի այսպես սյուն է հաստատված եկեղեցու մեջ, որ եթե հանես, կքանդվի ամեն բան։ Հիսուսը Հիսուսն էր, Աստծո որդին էր, բայց նա իր աղոթքի կյանքը ուներ, նա իր աղոթքի կյանք երբեք փոզիչ բան չդրեց, նա անգամ պատրաստ էր իր աշակերտներին ասելու, դուք գնացեք, ես մի ձև կգամ, բայց ես լերը պիտի բարձանամ աղոթք անելու։ Որքան կարելի է փորձով ապրել, խելքով, գաղափարով, որքան կարելի է իմացածով, տեսածով, լսածով, հոգևոր կյանքի մեջ կա մի դաշտ, որը ոչ տեսնելն է, ոչ լսելն է, դա հավատքն է, աղոթքի մեջ, երբ որ դու սկսում ես ասում, իսկապես դիմել, խոսել, չկա, չես տեսնում, չես լսում, բայց աղոթքը բերում է, դա դարձնում է իրականություն։ Աղոթք, Տերը հայտնություններ կտա քեզ, որքան շատ աղոթքի կյանք ունես, այնքան էլ նման ես Հիսուսին, որքան նման չես, այնքան էլ քիչ աղոթքի կյանք ունես, այդ ինձ ավերաբերվում ու քեզ ավերաբերվում։ Աղոթքը դա ծածուկն է, աղոթքը դա տեսանելին չէ, աղոթքը դա Facebook-յան հրապարակումները չեն, աղոթքը դա քո եւ Աստծո մեջ եղած դաշտն է, պատրաստիր այդ դաշտը,
Կարգուկանոն հաստատիր այդ դաշտի մեջ։ Աղոթքի կյանքը վերականգնիր։ Գործ կարակելոց երկրորդ գլուխ 2-4 համարը ասում է աղոթքի զորության, հնչուն եղավ, ձան եղավ, բոլորը լսեցին եւ բոլոր դուրս եկան հետարկությունից ու այդ աղոթքի զորությունը թափվեց ժողովրդի վրա։ Ու ում որ քարոզում էր Պետրոսը, ուղակի քարոզում էր։ Ուղակի ասում էր, մենք այն Հիսուսին ենք պաշտում, որը դուք սպանեցիք։ Այն Հիսուսը, որին սպանեցիք, Աստված հարություն տվեց։ Ահ, շատ բարձ քարոզ, այսօր մեկին տես քարոզես, ասի նորմալ քարոզ չգիտես։ Այդ ամենը մենք գիտենք։ Նույնս մի ասես վելուծություններ արա, ասաստեղ ասենք, ես ասենց բան անելու, սենց բան։ Ասեն, բայց որ պարս քարոզում ես Հիսուսը մեռավ հարություն արավ, ասեն, հա ի՞նչ։ Բայց այդ ամենը Սուրբ Հոգու մեջ էր։ Պետրոսը խոսում էր, չիմանալով ինչ է խոսում, վստահ եմ ասում։ Բայց Սուրբ Հոգին մատակարարում էր խոսքը ու 3000, գիտեք ովքեր են 3000, չէին եկի Աստծո խոսքը լսելու, տենց ապաշխարեցին, որտեղ որոշած եկել են, հելել են, ծաղրում էին։ Դուրս են եկել ամենավատ իսկապես կարծես massաներ կամ ժողովուրդներ, համայնքներ, որը դեմ են խոսում, ասում են հարբած են, գժված են, այն արդեն սովինեսի չի խոսում։ Դեմ եղողներն էին։ Ու այդ դեմ եղողներին Պետրոսը տարական, մանկական քարոզ է տալիս, լավ է մանկական քարոզ տալը, երբ որ հոգին է գործում։ 3000 մարդ ապաշխարը, ես չեմ հավատում քարոզի զորությանը, ես հավատում եմ Սուրբ Հոգու զորությանը։ Քարոզը չէ զորավոր, այլ այդ քարոզի պատգամի, հենց պատգամը սրտերի մեջ հասնողը, ինքն է Աստված, ինքն է այս ամեն անում։ Եթե քարոզն է զորությունը, ուրեմն բոլորը պիտի հովտաշենում վաղուց ապաշխարացնեն, որտեղ բոլորին արդեն քարոզել են։ Ինչքան քարոզում ենք, այնքան հալածում են։ Որոշել ենք էլ չենք քարոզելու։ Քարոզելու ենք արդեն, մի խոսքով, Փառքը Տիրոջը։ Սա կիսակատա, կիսալուրջ էր, բայց ժամանակն է ոչ թե արդեն քարոզել, այլ քարոզների համար, ցանվացի համար աղոթել։ Իսկ այդ հարցում մենք բոլորս ունենք մեր բացը։ Հովտաշենի եկեղեցու բացը գիտեք որն է, աղոթքի կյանքը։ Հովտաշենի քույրերի բացը գիտեք որն է, աղոթքի կյանքը։ Հովտաշենի եղբայրների բացը գիտեք որն է, աղոթքի կյանքը։ Մենք ամիսը մի անգամ գիշերային աղոթք ունենք, շատ անգամ սիրով, շատ ավելի անգամ զորով։ Գալիս ենք զորով, մի կերպ էստեղ հասնելով ու արդեն մենք ակնարկում ենք, երկարա տևելու, ինչքան է տևելու եւ այլը, զգում ես որ Ենքան արինք այդ աղոթքի կյանքն է, պրծավ, փակվավ, տվինք արխի, ոնց որ շատ բաներ։ Այսօր եկեղեցու ամենաչստացված ծառայությունները գիտեք որն են, աղոթքաժողովները։ Ամենաձախողված ծառայությունները դրանք աղոթքաժողովներն են։ Բայց գիտեք, անցած տարի, երբ որ Տերը սրտիս մեջ դրեց ու պապայի հետ այդ ամենը հաստատվեց, ասի, պապ, իմ ծառայությունները ուզում եմ անվանվի աղոթքի տուն։ Ես ուզում եմ աղոթքի տուն լինի, որտեվ մարդիկ, երբ որ այսօրում արձագանքում են, ասում են, մենք նայում ենք ձեր աղոթքները։ Ասում են, ինչ լավ է, որ չեն գրում ձեր քարոզները։ Ինչ լավ, որ չեն գրում ձեր պատգամները, գրում են, մենք նայում ենք ձեր, լսում ենք ձեր աղոթքները։ Ես մտածում ասում եմ, կարող է վերջում են միացել։ Մենակ աղոթքներս եք լսում, այդ մի ժամ կոտորում եմ ինձ։ Անցյալում 2 ժամ։ Եվ այնտեղ ժողովուրդը գրում էր, ասում էր, կարո՞ն ախպեր, այդ ինչ ես ուտում, որ այդքան խոսում ես, ասում եմ, գիտեք, որ ամենատերքիր, որ ոչ մի բան չեմ ուտում։ Այսօր հաշ չեմ կերե ու չեմ խմե։ Ասում են գոնե ջուր խմի, ասում եմ, ես ուղի եթերի ժամանակ ջուր չեմ խմում։ Ես հագեցած եմ։ Մի օր է որ ջուր խմեմ, խիստ չդատեք։ Մարդ ես, կարող ասես գլուխ կովամ, մի խոսքով, ստացվի։ Հարցը դա չէ։ Միչև այսօր 2 տարի է ծառայել եմ, դրա կարիք չեմ ունեցել, ինչու, որտեվ այդ պահին դուք չեք կարող պատկերացնել, ես ինչ եմ տեսնում։ Ես ինչ եմ վերապրում, ես ինչի մեջ եմ մտնում ու դուրս գալի, ես դա չեմ կարա բացատրեմ ու երբեք չեմ էլ ձգտել, բայց մի բան եմ ասել, ուղակի այդ պահին աղոթեք, որտև ես ուղակի այդ դաշտի մեջ, երբ որ մտնում եմ, շատ լուրջ է դիմադրությունը, շատ լուրջ է, ու ես զգում եմ բաներ, որը միգուցե երբեք չէի ուզի զգայ, բայց ես զգում եմ դրանք։ Գործ կարակելոցի եկեղեցին հաստատված է աղոթքի վրա։ Գործ կարակելոցի եկեղեցին ծնվել է աղոթքի շնորհիվ։ Գործ կարակելոցի եկեղեցին հաստատված է, կայացած է աղոթքի զորության հիմքի վրա։ Ուրեմն այսօր եկեղեցին նույնը պիտի անի։ Այսօր եկեղեցին ոչ թե պետք է ինչ-որ սիստեմներ մշակի, ինչ-որ հարցեր եւ այլը, ուղղակի պիտի ծնկի ու աղոթի, որպեսզի թշնամին պարտվի։ Հալելույա։ Աստծո առաջ ծնկողը սատանայի առաջ երբեք չի ծնկում։ Եվ սա պարզ ճշմարտություն է։ Եկեղեցու տեսիլքը միաբան աղոթքի մեջ է։ Եկեղեցու տեսիլքը միաբան աղոթքի մեջ է։ Բարկապակցությունը շատ բան չի ասի, բայց Գործ կարակելոց 4-րդ գլուխն ասում է, Պետրոս Հովանեսին վերցրին, մի լավ քոթակեցին, լավ ջարդեցին։ Ասացին էլ Հիսուսի անունը չքարոզեք, ասին մենք չենք կարա։ Ինչ որ տեսել լսել ենք, մենք չենք կարա ձեզ հաճեսնենք, մենք ասում ենք հաճեսնել, ասին մենք ձեզ զգուշացրին, կսպանենք։
Եկան եկեղեցի, հավաքվեց ժողովուրդը ու ասացին, հիմա մեր առաջ ռեալ կոնկրետ սպառնալիք կա։ Կամ մենք գնում ենք ռիսկի, քարոզելով մեռնում ենք, կամ էլ լռում ենք, սաղս ապրում ենք։ Եվ գիտեք ինչ արեց եկեղեցին, ծնկեց։ Երբ որ չգիտեն ինչ անել, ծնկենք, ուղղակի աղոթեն։ Եվ ասում աղոթեցին, եւ գիտեք ինչ ասին, Տերը դատավորներին այնտեղ մի քանիսին դժ-դժ, այն մի քանի հալածողներին էլ բշ, կամ Տեր վերցրու, կամ էլ թող ապաշխարեն։ Սկի ակնակ չեք լսի, գիտեք ինչ էին աղոթում։ Աղոթում են էսպես, ով փառավոր Աստված, երկինք երկիր արարող Աստված, բնություն ծով ստեղծող Աստված, ամեն բան քո ձեռքերի մեջ է, ամեն ինչի վրա դու ունես իշխանություն, հիմա Տեր հրավիրում են քո հայացքը նրանց սպառնալիքի վրա, եւ տուր քո ծառաներին իրենց համար էին աղոթում։ Ամենայն համարձակություն քո խոսքը առանց վախի քարոզելու։ Նրանք չէին աղոթում հալածողների համար, նրանք աղոթում էին իրենց համար։ Մենք երբեմն այնքան ենք աղոթում այդ հալածողների համար, հալածողները ավելի են գազազում։ Ու գալիս են հարցակում են, բայց մենք չենք աղոթում մեզ համար, որպեսզի մեր համարձակությունը կրկնապատկվի։ Գիտեք, նրանք Սուրբ Հոգուց չունեին առաջնորդություն աղոթել, որ հալածանքը դադարի, որտեղ Տերը տենց աղոթ չէր դրել։ Որտեղ Տերը ասում էր, հստակ իմացեք, լինելու է ավելի ուժեղ հալածանք։ Բայց նրանք աղոթում են Տեր, տուր քո ծառաներին ամենայն համարձակություն, որպեսզի քո խոսքը համարձակությամբ դավանենք, սպանվելով էլ խոսքը պիտի տարածենք։ Ու ասում է, երբ որ նրանք այս խոսքերը ասեցին, Սուրբ Հոգով լցվեցին։ Ինչ? Օրեր առաջ Սուրբ Հոգով բոլորը մկրտվել, լցվել էին։ Աստված մեզ տվեց Սուրբ Հոգին, բայց նա մեզ չտվեց Սուրբ Հոգու զորության ամենօրյա զգացողությունը։ Բարերը կարող եք վերլուծել ու իմանալ իմաստը։ Աստված մեզ տվել է Սուրբ Հոգին, տվել է պարգևներ, բայց նա չի խոստացել մեզ ամեն օր Սուրբ Հոգու զորության զգացողությունը։ Ամեն օր պիտի փափագես, որ լեցվես, ամեն օր պիտի փնտրես, որ լեցվես։ Դա ամեն օրյա հացի պես է, ջրի պես է։ Եվ նրանք աղոթեցին և նորից լեցվեցին Սուրբ Հոգով։ Եվ ասում է, բոցկրտած աչքերով վերկացան ու ամբողջ Իսրայելը տարածեցին Քրիստոսի խոսքը, ճշմարիտ ուսմունքը ու վարդապետությունը։ Այս է Սուրբ Հոգու զորությունը։ Սուրբ Հոգին չի գալի մեզ թաքցնելու ինչ-որ բունկերների մեջ, Սուրբ Հոգին ասում է, վերկաց ու քարոզի։ Երբ որ աշակերտներին բանտ դրեցին, հրեշտակ եկավ, բանտի դուրը բացեց, ասեց, գնացեք հրապարակում կանգնեք իրանց ինադու ու քարոզեք։ Քահանաները այնտեղ լավերով հավաքվեցին, վերջապես սամնադրական դատարանն էր դա, քահանապետը, այնտեղ դպիրները, փարեսիները, ասին, բանտը մարդ ուղարկեցին, եկան բանտի դուրը բացեցին, տեսան չկան։ Եկան ասին, չկան։ Ասում ալե որ հիանում են, մեկ եկավ ասեց, հրապարակում կանգնած քարոզում են։ Խենթ են սրանք։ Ասում ա, գնացին զգուշ եկան, ամար չեն էլ հարցնում, այդ ոնց եք, այդ բանտի ճաղերից դուրս եկե։ Ասում են, ձեզ չասինք չքարոզեք, լավ չեք, հլը մի հատ մտացեք, ոնց ա կուրացնում սատանան։ Կրոնը ինչ անում, կրոնը, ասեմ ձեզի, մոլորությունից էլ, սատանապաշտությունից էլ ավելի գեշ բան է։ Կրոնը ամենասարսափելի բանն է։ Կրոնը ինքնախապեության ամենամեծ ցանցն է, ամենամեծ ճահիճն է։ Մարդը, որ կրոնի մեջ է, կրոնավորության մեջ է, իրան թվում է ինքը ճիշտ է, բոլորը սխալ, բայց ինքը ուղիղ դժոխք է գնում։ Կրոնավորությունը կուրացնում է մարդուն։ Կրոնավոր մարդը հարմարեցրել է Աստվածաշունչը իրեն, իսկ հոգևոր մարդը հարմարվում է Աստվածաշունչին։ Մի տարբերություն ուղղակի շատ բան իմանալու համար։ Աղոթքի զորությունը Սուրբ Հոգին իսկապես բացում է, որ եկեղեցու տեսիլքը պետք է լինի միաբանության մեջ։ Գիտեք, որ ներ եկեղեցու տեսիլքը քարոզել ավետարանը հոգիների փրկության համար։ Եկեղեցին միաբան էր։ Այսօր վերջին խոսքը պիտի ասեմ ու ավարտեմ, թե պետ շատ բան ունի ասելու, բայց վերջացնում եմ։ Այսօր եթե հրավիրենք 1000 անգամ ներողություն, հարգելով բոլորիդ, ինձ, իմ ընտանիքը և ձեզ, հրավիրենք խնջույքի, զվարճանքի, նորմալ հովանավոր գտնեմ, ես կփորձեմ դա։ Ինչքան որ հիմա այստեղ ենք, կրկնակի մարդկանցով է սրահը կլեցվի։ Ես առանց չափազանցության հրավիրեմ աղոթքի ծառայության, որքան որ այստեղ մարդ ենք, հնարավոր 10% էլ չգանք։ Ինչ է սա, սա ուղղակի փաստ է։ Ինչու է այդպես? Որովհետև մենք աղոթքի մեջ զորություն չենք տեսնում։ Որտեղ մենք աղոթքի մեջ միգուցե չենք ստացել այն, ինչ որ պետք էր, բայց ես ուզում եմ ասեմ ձեզ, այն բոլոր ծառայությունների մեջ, որ ես այսօր ծառայում եմ ու արտնություն եմ տեսնում, այդ բոլորը իշնորի աղոթքի կյանքի էր։ Եվ դրա համար էլ Աստծո տունը պիտի կոչվի աղոթքի տուն։ Ես նայում էի, երեք ուսումնասիրում էի, ծախսեցի երկար ժամանակ, որպեսզի համոզվեմ, և չորսը ավետարանում էլ գտա,
Գիտեք, ավետարանները իրարից շատ տարբեր են այն իմաստով, որ այստեղ մի բան է գրված, այնտեղ գրված չէ, այստեղ գրված է 3-ում գրված չէ, բայց 4 ավետարանում էլ գրված էր Հիսուսի մուտքը տաճար եւ այնտեղից հեռացնել ամեն սխալ զբաղմունքները եւ հաստատել այս խոսքը. Իմ հոր տունը աղոթքի տուն պետք է կոչվի. Դա գրված է Մարկոս 11:17-ը. Դա գրված է Մատթեոս 21:13-ը. Դա գրված է Ղուկաս 19:46-ը. Դա գրված է Հովանու 2:16-17-ը. 4 ավետարաններն էլ մխրճում են այս խոսքը մեր մտքի ու հասկացողության մեջ, որ իմ հոր տունը չպետք է լինի զվարճանքի տուն, չպետք է լինի ուղակի թատրոնների տուն, չպետք է լինի ուղակի ֆիլմ դիտելու տուն, չպետք է լինի ուղակի քարոշության ամբիոն ու բեմ, չպետք է լինի ուղակի համերգներ, պետք է լինի աղոթքի տուն. Որտեւ ամենամեծ զորությունը գալիս է աղոթքի միջոցով. Շատ ավելի կարևոր է, որովհետեւ ուղիղ իմաստով ոչ մի եկեղեցու չասելու, շատ ավելի կարևոր է Սուրբ Հոգու կրակի զորության ծուխը տարածվի, քանս թե արհեստական ծուխեր բերենք, որ տպավորություն ստեղծենք շոուն կայանա։ Այդ ծուխեր ավելի լավ է տարեք հարսանիքների ժամանակ։ Օրինակ մտածել եմ, ասում եմ, այդ ծուխերը միշտ տենց հետարքիր է եղել, ասենք խեղդում ա, չի խեղդում, տենց ասում եմ, Աստված կյանք տա ապրենք, աղջկաս հարսանիքին ասելու եմ այդ ծուխերից բերեք, մի հատ աղջկաս հետ մի հատ սիրուն պարպարեմ։ Բայց որ ուզգամ դուրս չի գալի, չեմ պարի, ասենք այդ ծուխերը։ Ուղղակի հետաքրքիր է, բայց հարսանիքի ժամանակ։ Բայց որ եկեղեցում այդ ծուխերով ցույց ենք տալիս Սուրբ Հոգու զորությունը, ինձ թվում ա Սուրբ Հոգին դե նայում ասում ա, ի՞նչ եք անում։ Ի՞նչ եք անում։ Ինչ որ Սուրբ Հոգի եք բերում։ Ինչ որ ի՞նչ եք անում։ Եթե արհեստական վարդից չհրաժարվես, բնականը չի տա։ Էլի վարդասի, ծաղիկից էլի։ Տեր, ես զգում եմ քեզ, լուրջ զգում ես, դե չէ, տենց ուղղակի կարին աղբեր ենքան ասեց, ես էլ եմ ասում, ինչքան ասես, չես զգա, եթե չես զգում ու ասում ես, չես զգա, եթե չես զգում ու ասում ես, տեր, ես չեմ զգում քեզ, ես ուզում եմ քեզ զգալ, կզգաս, ազնիվ ճանապարը ասուն հանդիպելու միակ կերպն է, եթե ազնիվ ես, անկեղծ ես, տերը կգա, եթե արդեն որդեգրել ես կեղծիքը, այդ կեղծիքից Աստված չի անցնի, որտեղ տեղ չկա անցնելու, դու արդեն զբաղված ես, արդեն սարքել ես Աստծո ներկայությունը, բայց կներեք Աստծո ներկայությունը ոչ մեկ չի կարա սարքի, կամ Աստված ինքն է գալիս կամ չի գալիս, իսկ դա իր որոշումն է, իսկ Հիսուսն այստեղ է, իսկ Սուրբ Հոգին հիմա այստեղ է, եկեք կանգնենք ոտքի, ալելույա։ Հրավիրում եմ նաև մեր եկեղեցու, Հովտաշեն եկեղեցու ավետարանիշներին, Հովո ջան, արի կուշտս, արի, ստետեղ, արի, շատ ուրախ կլինեմ, արևածակը լսենք, մեր ավետարանիշներ ուր են, համեցեք Արմեն ջան, համեցեք, մեր եկեղեցու ավետարանիշներին ուզում եմ օրհնենք բոլորս, որ գնան, խավար տեղերում տիրոջ խոսք իսկապես խոսեն, սա ավետարանիշների բանը չէ՞ էլի կերպը, որ աղջիկ տղա ձեր բռնեն, իրանք նշանված են, ահա, արքաս, արի Արմեն ջան, գգան, Արմեն շատ է սիրում Ռուզանին, չիմացա ինչ ասեր, ապրես, մեր սիրելները վերջերս նշանադրվեցին և մոտ ապագայում էլ կամուսնանան Աստծո ողորմությամբ, եթե հասցնեն, կհասցնենք, Փարքասը, Հովո ջան, բան չի եղել, Հովոն ժղայնացած է աշխարի համար, որ չեն ապաշխարում, չէ Հովո ջան, Տեր օրհնի, ես կուզեմ իմ զորավոր եղբայրներին, հովիվներին, օգնականներին հրավիրեմ բեմ, թող գան մեր եղբայրները միասին աղոթք անենք, օրհնենք իրենց Հիսուսի անունով, եւ ես մի բան եմ խնդրում, որ օրհնեք իրենց Հիսուսի անունով, եթե իրենք էստեղ են չին շանքում, որ եկեղեցում մենակ իրենք են ավետարանչություն անում, ուղղակի իրենք մի խումբ են, որը ամեն ժամանակ պետք է պատրաստեն, գնան այնտեղ, որտեղ հրավիրված չեն ու որտեղ է սպասված չեն, ու թո Աստծո խոսքը տարածեն, ամեն սիրելիներ, ուզեմ, որ մեր եղբայրները համենան ձեր դնեն իրենց վրա օրհնեն, և ես իմ աղոթքը պիտի շարնակեմ, և մեր ավետարանիշներին պիտի օրհնենք, քաջալերենք, զորացնենք իրենց Հիսուսի անունով, որպիսի հոգուց առաջնորդվեն, որտեղ գնան, որ գյուղ գնան, որ քաղաք, որ վայրում լինեն, այնպես որ Թո Սուրբ Հոգին բացի իրենց աչքերը, ուղղակի ծրագիր չիրականացնեն, գնացել ենք բուկլետ բաժանելու, չէ, Թո Սուրբ Հոգին առաջնորդի, Թո Սուրբ Հոգին խոսի, ամեն սիրելիներ, աղոթող լինենք իրենց համար, եկեղեցու համար,
Եվ նաև իսկապես աղոթող լինենք մեր ազգի սահմանների համար, որտեղ այսօր ամենադժվարը կարծում եմ մեր զինվորների համար է։ Մեր սպաների համար է, որոնք կանգնած են սահմանին։ Նրանք անմիջ չեն, խելացի մարդիկ են ու հասկանում են, որ այն ինչ որ այնտեղ սկսվել է, կարող է շուռ գալ այստեղ ու Աստված թողորմություն անի։ Ու ես այսօրին որոշել եմ առանց ավելնորդ միտք ունենալու, ավելի ջիգարով ու սրտանց լինեմ իմ եղբայրների հետ, ով գիտի, եսօին ինչքան կունենամ իմ կողքին։ Չէ՞ եսօր ջան։ Դրա համար գոնե այդ գործերը անենք նոր մի խոսքով։ Չէ, լուրջ, ասում եմ եղբայրներիս ինչքան կարամ պիտի սիրեմ, միգուցե ինչ որ բան վերափոխվի ու մենք առիթ անգամ չունենանք եկեղեցում հավաքվելու։ Անկեղծ, չգիտես ինչ սպասես այս խելագարված իրավիճակներից, բայց որ մի բան Սուրբ Հոգին ճշմարտության ու վկայել է, որ արթնություն է սկսվել ու սկսվելու է, սա փաստ է։ Ու ես սպասում եմ այդ զորավոր արթնությանը Հիսուսի անունով։ Բայց ամեն մեկս անելու բան ունենք։ Եթե այստեղ բոլոր հավաքվածներս այսօր գնալուց հիշենք գոնե մեկին Հիսուսի մասին պատմենք, հենց այդտեղից է կսկսվի արթնությունը։ Որտեւ այստեղ աղոթքի եղել է, մնում է միայն սեր մցանես Հիսուսի անունով։ Եկեք աղոթենք, խնդրենք Աստծո զորությունը, եւ աղոթքից հետո կլսենք այն օրհնյալ երգը, որ մեր եղբայրները իսկապես պատրաստել են։ Գթառատ ամենակարող Աստված, փառքեմ քեզ տալի։ Հավատում եմ Տեր աղոթքի զորությանը։ Եվ իմ ձեռքերը բարձրացնում եմ Տեր, իրական աղոթք բերելու քո առաջ եւ ասելու մենք ոչինչ չգիտենք, ամեն բան դու գիտես Տեր։ Ուսում ենք մեր ձեռքերը բարձրացնենք, որպեսզի թշնամին պարտվի, որպեսզի սատանայի ուժերը հետ շպրտվեն, որպեսզի հակառակորդ իր խորհուրդներով քանդվի Հիսուսի անունով։ Սովորեցրում ես աղոթել, սովորեցրում ես աղոթքի մեջ պատերազմել, սովորեցրում ես աղոթքի մեջ հարատևել, սովորեցրում ես չձանձրանալ աղոթքի մեջ։ Օ Աստված, դու գիտես մեր սրտի կարիքը, դու գիտես մեր իրական կարիքը, դու գիտես մեր աղոթքը, ամեն բան քեզ հայտնի է Տեր։ Աղոթում եմ, որ քո ներկայությունը իջնի այստեղ այս վայրի վրա։ Աղոթում եմ, որ այս եկեղեցին օրհնվի։ Աղոթում եմ, որ այս եկեղեցին զորանա։ Աղոթում եմ, որ բոլոր հավաքվածներիս վրա Սուրբ Հոգին թափվի այսօր։ Սուրբ Հոգով ուսում եմ լեցվել Տեր։ Ուսում եմ ասատագրես ինձ գաղափարներից, մարդկային խելքի մտքի ընթացներից, ուսում եմ լեցվել Սուրբ Հոգով զորությամբ Աստծո ներկայությամբ։ Քո տունը կոչվի աղոթքի տուն, թող քո տունը հաստատվի աղոթքի տուն։ Հիսուսի անունով, Հիսուսի անունով, Հիսուսի անունով, եթե ցավեր, հիվանդություն, տկարություն կա, աղոթքի զորությունը շատ մեծ է, թող Հիսուսի անունով քանդվի ամեն տկարությունը, ամեն հիվանդությունը, վախերը, նևրոզները, ամեն կպչուկ մտքերը Հիսուսի անունով այստեղից դուրս են վռնդում Հիսուսի անունով։ Հիսուսի անունով, ովքեր գրում են հիմա հոգսերը, մեկ քույրիկ արդեն 4 անգամ գրել է իր հոգսը, Հիսուսի անունով, թող Աստծո Սուրբ Հոգու ազդեցությունը զորությունը գա եւ ամենը շտկվի, ուխվի, ինչպես որ փափագն է, ինչպես որ կարիքն է, թող Տերը լսի ամեն գրված հոգսերը, թող Տերը անցնի իր այրունը հեղի եւ իր այրան զորությամբ ամեն հարց իր տեղ ընկնի։ Տեր, լուծիր կոնֆլիկտը, լուծիր այս պատերազմը, Հիսուս Աստված, լուծիր Տեր, խնդրում ենք, փրկիր այդ մարդկանց, փրկիր այս ամեն կամապաշտությունից, հանդիմանիր նախագաներին, հանդիմանիր Տեր Հիսուս, թող քո գալուստը այնպես լինելով Տեր եկեղեցիդ պատրաստ լինի Հայր։ Jesus angore le beshi lologo sendre lore de beshi։ Օրհնում ենք մեր ավետարանիշներին, օրհնում ենք Արմեն եղբորս որպես առաջնորդ ավետարանիշների, զորացնես, լեցնես հայտնություններով եւ զորությունով։ Եվ ուսում ենք հենց հիմա ուղակի երկել ու փառավորել Տիրոջը, թող հիմա իսկապես երկով գովենք Հիսուսի անունը։ Մի քանի րոպեներ տուր Հիսուսին, մի քանի րոպեներ շռայլիր Հիսուսի ներկայության համար, եւ թող Աստծո ներկայությունը իսկապես անձրևի պես անցնի քո վրայով Հիսուսի անունով։ Աղոթում եմ Գյումրիի համար, աղոթում եմ, որ քո ներկայությունը այնտեղ հաստատված լինի, քո եկեղեցիները բարձրանան եւ զորանան, աղոթում եմ Գյումրիում գործող բոլոր եկեղեցիների համար, աղոթում եմ, որ ել ավելի զորանան եւ փրկվածների թիվը օր-օրի շատանա, աղոթում եմ Ջավախքի համար, որ ամեն իսկապես սառած վիճակները ջերմացնես, տկարությունը հեռացնես, Վանիկ եղբորս օրհնես, զորացնես, եղբայրներ վարձացնես, Թաթոսիս օրհնես, Նորոյիս օրհնես, Նորոներին օրհնես, Արտակին օրհնես, Սամվելին օրհնես, ամեն մեկին օրհնես, որպեսզի խրամատից դուրս չգան Տեր։ Հիլորալալաբասեն գորոդոգոշիդարալաբասեն
Մեծ արանք ես, մեծ արանք ես Տեր։ Եթե կարիք ունես Տիրոջ ներկայությանը, փափագիր։ Եթե ուզում ես Աստված քո աղոթքը լսի, հավատքով, հավատքով մոտեցի նրան։ Սրանից ավելի լավ առիթ միգուցե այսօր չունենաս։ Ուղղակի սիրտդ բաց, թող Տերը հպվի քեզ։ Զգա Տիրոջ ներկայությունը, ինչ որ մեկ աղոթում է Տիրոջը զգալու համար, ինչ որ մեկ աղոթում է տագնապներից ազատվելու համար, Հիսուսը լսում է, Հիսուսը լսում է։ Hallelujah, la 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 ba singolo lo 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 goshe. Du esim hovivat er. Միասնական եկեք դավանենք, որ Հիսուսն է մեր հովիվը. Նա է հովվապետը, նա է հոգիների տեսուչը.